Երևանում 16-ի 35 է, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանույշ Պապյանն եմ, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը հանդիպել է Հայաստանի եւ Արցախի քաղաքական ուժերի կուսակցությունների, ինչպես նաեւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպում դեռևս չի կայացել Տեր-Պետրոսյանի գրասենյակի կողմից ներկայացված հարգելի պատճառներով։ Նշվում է, որ սեպտեմբերի 22-ին մարզահամերգ Գային համալիրում սպասվող մեծ հավաքին ընթառաջ են այս հանդիպումներն իրականացվում։ Վարչապետի հրաժարականը պահանջող Գալստանյանը ավելի վաղ հայտարարել է. «Մեջբերում եմ սեպտեմբերի 22-ը մեր հաղթանակի սկիզբն է լինելու»։ Հիշեցնենք, որ Բագրատ Սրբազանի ավելի քան 1.5 ամսվա բողոքի ցույցերն ավարտվեցին հունիսին Բաղրամյան Դեմիրճյան խաչմերուկում տեղի ունեցած բախումներով։ Գրեթե համոզված եմ, եթե չասեմ ամբողջությամբ, որ դա լինելու է մեր հաղթանակի սկիզբը։ Եվ շատ կարևոր է դա։ Եվ շատ կարևոր է դա, որովհետև երկրում տրամադրությունը ամբողջությամբ գոյություն ունի, բոլոր առիթներով ասել եմ, մնում է մեզ ճիշտ ճանապարհով ունավորելով, լուծումներով, իրական լուծումներով առաջնորդվել եւ այս ամբողջ պայքարը հասցնել իր տրամաբանական եզրահանգման։ Բայց մարդիկ էությունը չեն հասկանում, բացարձակ էությունը չեն հասկանում, էությունը չեն հասկանում, որ սա իր էությամբ հոգևոր, բարոյական, արժեքով, արժեքային փոփոխության միտված շմարտկանց պայքար ու շարժումը, որը հիմքն է բոլոր տեսակի փոփոխությունների, որը հիմքն է թե քաղաքական, թե սոցիալական, թե տնտեսական, բոլոր առումներով փոփոխությունների։ Եվ եթե չկա այդ հիմքը, մնացած բոլորը կփլվեն մի օրվա մեջ։ Թե ինչ է պլանավորել փողոցային հանրահավաքներից եւ ակցիաներից սահունդալիչներ տեղափոխված սրբազան շարժման առաջնորդը բարդ է ասել, որքանով Հայաստանում ներքաղաքական թեժացումներ կլինեն, այս պահին համենայն դեպս նկատելի չէ։ Սեպտեմբերի 16-ից մեկնարկում է Հայաստանի Եվրամիության անդամակցության հարցով հանրակվե անցկացնելու առաջարկով ստորագրահավաքը։ Նախաձեռնողները պնդում են, սա ճանապարհ է դեպի ավելի անվտանգ, ապահով տնտեսական զարգացման եւ տարածաշրջանային խաղաղության ամրապնդման միջավայր, որն ապահովելու երաշխավորելու է մեր սերունդների ապագան, մեր երկրի ինքնիշխան հարատեվության նկատմամբ ստանձնած պատասխանատվության կարևոր արտահայտությունն է դառնալու նպատակն է պարզել, արդյոք մեր ժողովուրդը ցանկանում է Հայաստանը տեսնել եվրոպական ընտանիքում, որտեղ մարդու իրավունքները, ժողովրդավարությունը եւ օրենքի գերակայությունը կարևորագույն արժեքներն են։ Հայաստանը կանգնած է մի ընտրության առաջ, որն իր կարևորությամբ անգերազանցելի է անդամակցությունը Եվրոպական միությանն այս պահին, մեր երկրի համար ոչ միայն ռազմավարական, այլև պատմական որոշում է սա քայլը, որը կփոխի Հայաստանի ապագան, ապահովելով անվտանգություն, տնտեսական առաջընթաց եւ արժանապատիվ զարգացում հնարավորություն։ Այս որոշումը պետք է կայացնի մեր ժողովուրդը, ոչ թե իշխանություն, ոչ թե ընդդիմություն, ոչ թե որևէ քաղաքական ուժ կամ կուսակցությունների խումբ։ Ժողովուրդն է այս ընտրության իսկական պատասխանատուն, քանզի հենց նրա ապագան է դրվում այս խաղասեղանին։ Ինչու է Եվրամիության անդամակցությունը կարևոր, Եվրոպական միությունը ոչ միայն տնտեսական հզորություն ունեցող կառույց է, այլև արժեքային համակարգ է, որը պաշտպանում է ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը եւ մարդու իրավունքները։ Եվրամիության անդամակցության հետ Հայաստանը կստանա միջազգային ճանաչում եւ պաշտպանություն, որոնք կենսական են մեր երկրի համար, հատկապես ներկա աշխարհաքաղաքական մարտահրավերների պայմաններում։ Անդամակցությունը Եվրամիությանը մեզ համար բացում է հնարավորություններ ներդրում ներգրավելու, նոր աշխատատեղեր ստեղծելու, տեխնոլոգիաներ ներմուծելու եւ կրթության, գիտության եւ առողջապահության ոլորտներում հեղափոխական բարեփոխումներ իրականացնելու համար։ Եվրամիության ծրագրերը մեծ հնարավորություններ են ընձեռում նաեւ բնապահպանության, գյուղատնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացման ոլորտներում։ Սա հնարավորություն է Հայաստանին դուրս գալու այն փակուղուց, որտեղ երկար տարիներ մնացել ենք։ Սա ապագայի ընտրություն է, սա ընտրություն է հանուն ապագայի։ Անհամակցությունը Եվրամիությանը մեզ հնարավորություն կտա դառնալ մաս այն ընտանիքի,
որը պաշտպանում է մեզ ոչ միայն քաղաքականապես, այլև տնտեսական, անվտանգային, տեխնոլոգիական առումով, եւ որ ամենակարևորն է այս ընտրությունը կարող է ստեղծել այնպիսի պայմաններ, որ Հայաստանն այս տարածաշրջանում այլևս երբեք չզգա իրեն մենակ լքված եւ անպաշտպան։ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Մարգարիտիս Խինասի դիտարկմամբ Հայաստանի քաղաքացիների համար Եվրամիության մուտքի արտոնագրերի ազատականացման գործընթացի մեկնարկը կարևոր ուղենիշ է կողմերի միջև հարաբերություններում, սակայն դա ոչ թե ինչ-որ մեկուսացած նախաձեռնություն է, այլ ավելի լայն նախաձեռնությունների մաս։ Ես այն կարծիքին եմ, որ քաղաքականության մեջ պետք է երկաթը տակ-տակ ծեծել։ Այսպիսով ես այստեղ եմ ընդգծելու այս հաջողությունների կարևորությունը՝ մուտքի արտոնագրերի ազատականացում եւ իհարկե նոր աջակցություն Հայաստանի զինված ուժերին եվրոպական խաղաղության գործիքակազմի միջոցով։ Սրանք կարևոր ուղենիշներ են, որոնց հիմքում ընկած է նաև այն կարևոր հարթությունը, որ Հայաստանն այժմ ի հայտ է գալիս որպես կայունության եւ բանականության աղբյուր աշխարհաքաղաքականորեն շատ բուրըն տարածաշրջանում։ Մենք ուսուսի տված կկանգնենք Հայաստանի կողքին օգնելու նրան շարունակել իրականացնել իր առաքելությունը։ Եվրոպացի պաշտոնյան հույս է հայտնել, որ շուտով բոլոր հայերն առանց արտոնագրի անհրաժեշտության կարճատև այցերի համար կկարողանան ազատ ճանապարհորդել դեպի Եվրոպա։ Այս գործընթացում, քանի որ անցյալ տարի հուլիսին մեր անդամ երկրները Եվրոպական հանձնաժողովին հյուրընկալել են սկսել այս գործընթացը։ Գործընթացը դյուրինչ էր, տեղի չունեցավ ինքնաբերաբար, բայց ի վերջո կայացավ։ Այսպիսով այժմ ունենք կանաչ լույս։ Մենք հիմա մտնում ենք այս գործընթացի իրականացման փուլ, որը պետք է լուծի այնպիսի կոնկրետ խնդիրներ, ինչպիսիք են ճամփորդական փաստաթղթերի անվտանգությունը, կոռուպցիայի խնդիրները, կազմակերպված հանցավորության դեմ պայքարը, օրենքի գերակայությունը։ Մենք պետք է համոզվենք, որ առանց մուտքի արտոնագրի ապահովության շուրջ ամեն ինչ ապահով եւ անվտանգ է։ Այսպիսով մենք այժմ կներգրավենք տեխնիկական մակարդակով այս հարցերը կարգավորելու գործում եւ այս գործընթացի ավարտին մենք կվերադառնանք մեր անդամ երկրներին հասնելու վերջնական համաձայնագրին։ Դա ճանապարհի վերջը չէ, բայց երբեք ճանապարհի վերջը չի լինի, քանի դեռ մենք չունենք այն սկիզբը, որն այսօր էր։ Ռուսաստանում Հայաստանի դեսպան Գուրգեն Արսենյանը 3 իր հավատամրագրերի պատճենն է հանձնել Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինին, այսպիսով անցնելով իր լիազորությունների լիարժեք կատարմանը։ Արսենյանը կարևորել է Հայաստանի եւ Ռուսաստանի միջև ավանդաբար բարեկամական հարաբերությունների շարունակական զարգացումը, իշահ երկու երկրների եւ ժողովուրդների, հույս հայտնելով, որ դեսպանությունն իր առաքելության իրականացման ընթացքում կշարունակի վայելել Ռուսաստանի իշխանությունների բարեհաճությունը և աջակցությունը։ Ըստ հաղորդագրության, Արսենյանը և Գալուզինը քննարկել են երկկողմնորակարգի առաջնահերթություններ ներկայացնող մի շարք հարցեր։ Հայ-ռուսական սրված հարաբերությունների այս փուլում նա ավելի վաղ հայտարարել էր, թե հույս ունի մեղմել սուր կետերն ու փոխել երկու երկրների հարաբերությունների ալգորիթմը։ Գուրգեն Արսենյանը գործարար է։ Ըստ հետքի հետաքննության, մինչև անցած տարի Ռուսաստանում բիզնես ուներ 23-ի հայտարարագրով բաժնեմաս 8 ընկերությունում, որդին ընկերություններ ունի մի Միացյալ Նահանգներում եւ Չեխիայում։ Այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ հանրային գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։ Պարոն Հայրապետյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես գանք վերջին հարցից։ Գուրգեն Արսենյանը անցավ ծառայության որպես դեսպան, ինչպես եք գնահատում, պարոն Հայրապետյան։ Մենք տեսնում ենք, որ նա առկա այս սուր հարցերին լուծում տալու նպատակով է ստեղության եկել, եթե դատենք նրա մեկնաբանություններից, հայ-ռուսական հարաբերություններում ինչ կարող է փոխել Արսենյանը, համեցեք։ Նախ շնորհակալ եմ եւ ուրախ եմ, որ վերջապես վաղոն այլևս չի զբաղեցնում մեր արտակարգ եւ լիազոր դեսպանի պաշտոնը Մոսկվայում, եւ շատ ուրախ եմ, որ հատկապես իր հավասարակը շրված, հատկապես ռուսական մոտեցում ունենալով հայտնի պարոն Արսենյանը, Գուրգեն Արսենյանն է դանում, վստահ չեմ, թե ինչ հաջողությամբ իրականացնի, կարողանա իրականացնել, որովհետեւ Ռուսաստանը շատ այսօր փշաբորված եւ մարտականորեն է տրամադրված Հայաստանի դեմ, բայց որ ինքը կփորձի, ճանաչելով իրեն, վստահ եմ, որ կփորձի այդ սուր անկյունները հարթել հնարավորին չափով, իսկ որ ինքը հենց այդպիսի անձնավորություն է սուր անկյուններ հարթող, դա բոլորը գիտեն։
Այսինքն որ շարքի առումով սպասումներ կան այս առումով, որ նորանշանակ դեսպանը կկարողանա այդ փշոտ հարցերը մշակել։ Այս ավելի վատ չի լինի, քան էր, այդքանը նվազագույնը կլինի, իսկ ինչեր որ կկարողանա հարթել, դա բավականին բարդ բան է, ռուսական Ռուսաստանի քաղաքականության վրա ազդել, իսկ Ռուսաստանն այսօր չի որոշել Հայաստանի դեմ այսպիսի դավադրություն կազմակերպելը իր շահ սեփական շահերի, որով դաշնակցել էր թուրքական աշխարհի հետ։ Այնպես որ Գուրգեն Արսենյան, եթե այդտեղ հաջողություն գրանցեց, այդ նշանակում է ամբողջ կայսրության քաղաքականությունը փոխում, մի բան, որ գրեթե անհավատալի է, բայց գուցե եւ հարվածներ կկարողանա մեղմացնել մեր նկատմամբ, ինչը այդ հարցում կարծում եմ, թե վստահություն պետք է ունենալ։ Այստեղ զուտ քաղաքական, թե նաեւ բիզնես շահեր կան։ Բնականաբար ես ընթերցեցի հետքի այսպես հետաքննությունը, որտեղ նաև բիզնեսներն էին ներկայացված։ Չընթերցեիք էլ, ես գիտեմ, ճանաչում եմ պարոն Արսենյանին բավականին մոտիկից, այո, բիզնեսներ ունի, բայց չեմ կարծում, թե դա մեծ հանցանք է դրսում բիզնեսներ ունենալը, մանավանդ որ իր բիզնեսները հենց դրսում էլ սկսվել են, այնպես որ այդ մարդը գոնե Հայաստանի թալանին չի մասնացել, ինչպես որ այսօրվա մեր օլիգարխների մեծ մասը։ Գանք ներքաղաքական խնդիրներին։ Վարչապետի հրաժարականը պահանջող Բագրատ Գալստանյանը հանդիպում է Հայաստանի եւ Արցախի քաղաքական ուժերի, կուսակցությունների, քաղաքական խմբերի հետ։ Պաստորին Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան եւ պարզապես հարգելի պատճառներով դեռ չի հասցրել հանդիպել առաջին նախագահին։ Ընդհանրապես ինչպես եք գնահատում, հանրային լայն աջակցություն չեղավ մայիսին, հանրային աջակցությունը, եթե մայիսին որոշակի առումով կար ամենամարդա շատ հանրահավաքներ, դրանից հետո երբևէ այդքան մարդ չհավաքվեց, հիմա այսքանից հետո, երբ արդեն այսպես սահումն անցում են կատարել փողոցային պայքարից դահլիճային հավաքների, միթե իսկապես խորքում դրել են Հայաստանում այսպես իշխանապողություն, իշխանապողության հասնելու գործընթաց, թե պարզապես անելանելի իրավիճակում փորձում են ինչ-որ այսպես ժեստեր ցույց տալ։ Եթե սովետական միությունում այսպիսի բան կար, պիոներներն ասում էին, մենք հավատարիմ հերթափոխն ենք քո կոմերիտ միություն, իսկ կոմերիտականներն ասում էին, մենք հավատարիմ հերթափոխն ենք քո կոմունիստական կուսակցություն։ Հիմա էլ մենք գիտենք, որ Հայաստանում եւ իշխանությունն է ռուսական, գոնե ինձ նմանները այդտեղ կասկած չունեն, եւ հրապարակային անդիմությունն է ռուսական։ Պարզապես մարդիկ հայտ են ներկայացնում, ասում են, Պուտին ջան, քեզ հարմար պահի, երբ որ փոխելու կլինես, այդ մենք ենք, մեզ վրա ուշադրություն դարձրու, եւ տակտիկական առումով շատ խելացի քայլ են արել, ողջունելի, իհարկե ժողովրդին ամրան տապին փողոցում չպետք է պահեին, թեկուզ եւ քիչ ժողովրդի, սակավաթիվ ժողովրդի, եւ հիմա էլ փորձում են զարկերակ ստուգել, այնպես չէ, որ եթե այսօր սկուտեղի վրա իշխանությունը մատուցեն նախկին նախագահներից կամ նրանց ծածուկ հայտնվելիք ներկայացուցիչներից որևէ մեկին, կհամաձայնեն իշխանությունը վերցնել, այս պահին որևէ մեկը, այս պահին չի վերցնի, պարզապես հող են նախապատրաստում, որ երբ որ իշխանությունը իրականում անկախ մեր կամքից, հայաստանյան ուժերի կամքից փոփոխվի, ապա իրենց հաշվի առնեն այդ խաղի մեջ։ Թե ժաշնան նախադրյալներ կան, որովհետև միայն նրանք չէ, տարբեր քաղաքական ուժեր խորհրդարանական ընդդիմությունը եւս ինչ որ այսպես ակտիվանալու նախանշաններ է ուզում ցույց տալ։ 95 թվականից մենք միշտ մտածել ենք, խոսել ենք թե ժաշնան մասին, բացեք թերթերը եւ կտեսնեք 90-ական թվականներից։ Շատերը խապս ընկնելով նույնիսկ ձմեռվա պաշար չեն տեսնում, վառելիքի մտածում էին աշունը դա թեժ է լինելու, ձմեռն էլ թեժ կլինի, դա ծաղել է, էլի։ Կկարողանան փառք իրենց, որովհետեւ այո, այս իշխանությունները իր լրումին, իրենց լրումին հասել են, եւ ամեն օրվա նրանց երկարաձգումը իշխանության Հայաստանը հիմքից կանդել է նշանակում, որովհետև եթե փիլիսոփայություն, ես երկուսն էլ չեմ ընդունում, որովհետև տեսնում եմ հրապարակային անդիմության յետևից ուղղականչներն են, որպես քաղաքացի չեմ ընդունում, որովհետև սովորական քաղաքացի եմ, ես ուրվա իշխանություններին նմանապես, մանավանդ որ երկուսն էլ ռուսական նույն կաբինետի տարբեր եֆրեյտորներից են հրահանգվում, բայց նույն կաբինետի Կրեմլում, այստեղ, բայց եթե դնենք նժարներին, այո,
արքեպիսկոպոսի ասածը ինձ ավելի հոգեհարազատ է, արքեպիսկոպոսն ասած հոգևորից, այ հենց հիմա դուք հատվածը դրեցիք, հոգևորից, գաղափարականից է բխում մնացյալը, մարմնավոր, ուղի խակառակն ասում է պարոն Փաշինյանը, ասում է հացից է բխում մնացյալը, եթե զուտ փիլիսոփայորեն, այո, ես ողջունում եմ արքեպիսկոպոսի մտածողության ընթացքը և ոչ թե վարչապետի մտածողության ընթացքը։ Այստեղ իրոք փիլիսոփայական տարբեր հենակետեր կան։ Կրկնեմ, անկախ այն բանից, որ երկուսն էլ նույն կենտրոնից են ղեկավարվում։ Եվ այս առումով կա նախադրյալներ իրականում իշխանապողության, ըստ էության, պարոն Հայրապետյան, ձեր խոսքից ճիշտ հասկացա, որ այդ փոփոխությունը տեղի կունենա, եթե դրսում այդ փոփոխությունը ուզենան տեսնել Հայաստանում։ Միայն նրանց ուզելով էլ չէ, էլի։ Իհարկե Հայաստանը մինչև հիմա Ռուսաստանն է իշխանության բերել և իշխանությունից հեռացրել, էլ նորից բերել, որ հարկն է, բայց հիմա նույնիսկ Ռուսաստանի ուզելով էլ չէ, Ռուսաստանն ինքն էլ ատամները կրճտացնելով սպասողական վիճակի մեջ սպասում է, թե ինչ արդյունքներ կլինեն ամերիկյան նախագահական ընտրություններից, դրանից հետո շատ բան է փոխվելու։ Առաջին հերթին ուկրաինական հարաբերություններում, որից հետո այն բիլիարդի նման, հա, եթե չգիտեմ, 5-րդ գնդիկն ուզում է գցել ցանցի մեջ, խփում է 2-րդին, նա 7-րդին, նա 8-րդին, հետո 5-րդը գնում ցանցի մեջ են գնում։ Մենք այդ ճուղի ճուղն ենք պարզապես, մեզ անդրադարձերով է վերաբերելու դա, սա էլ կապվում է ձեր նախորդ հարցադրման հետ, թե արդյոք թեժաշուն կարող է լինել։ Կարող է լինել թեժ ուշաշուն, կապված նախագահական, ամերիկյան նախագահական ընտրությունների հետ առաջին հերթին, և նաև մասամբ, թե խելագարության ինչ աստիճանի հասած կլինի մարդկության համար այսօր չարիք դարձած Նաթանյահուն և սեփական ժողովրդի համար չարիք դարձած Նաթանյահուն։ Պարոն Հայրապետյան, տեսեք, մենք տեսնում ենք այս բոլոր գործընթացներին զուգահեռ Հայաստանը Եվրոմիության ինտեգրման գործընթացները կարծես թե Հայաստանը մեկնարկում են ամսի 16-ից ստորագրահավաք է լինելու, ձեր գնահատական իշխանությունը մի կողմից, օրինակ նույն վարչապետը եվրոպացի Պաշտոնյանի հետ այսպես ճեպազրույցում զրույցում անդադ խոսում է այն մասին, որ Հայաստանում կոնկրետ քայլեր են արվում այդ ուղղությամբ, բայց երբ եկել է պահը, իշխանությունը հապաղում է, ասում է հիմա դրա ժամանակը չէ, բայց սա մեր օրակարգ արկում է, համենայն դեպս հիմա ժամանակավրեպ են դա համարում։ Մասամբ հասկանում եմ իշխանություններին, այստեղ չէի ուզենա մեղք բարդել իրենց վրա, բայց որ օրը որ սկսեցին, ես այդ օրը անձնագիրս վերցրած գնալու եմ ստորագրեմ, որ մասնակցում եմ ստորագրահավաքին որպես անհատ քաղաքացի, բայց ոչ թե այն պատճառաբանություններով, ինչ որ մինչև այժմ լսել ենք։ Մենք շատ ավելի ստրատեգիական մտքով երևի պիտի նայենք։ Ռուսները, գիտեք, 1900-ականներին, 800-ականների վերջին, այստեղ երբ որ ազգագրական Հարավային Կովկասում, ընդհանրապես Կովկասում, մեզ մի քանի հարյուրեջանոց օրացույցեր էին տպում, եւ որը որ լեզվախմբին է պատկանում, ինչ ցեղակցություն ունի, վրացիները նույնիսկ ունեին ցեղակցություն, մեզ համարում էին որպես որբ, անտեր մի ցեղ, բոլորից անջատված մի ցեղ։ Այստեղ եթե արևմուտքը կարծում եմ, որ հենակետ պիտի ունենա, ապա առանց մեզ Վրաստանը ոչինչ է, առանց Վրաստանի մենք ոչինչ ենք։ Եթե հանկարծ այդպիսի մի բան կարողանա լինել, իսկ դա դարձյալ ընտրություններից է կախված, Վրաստանում ընտրություններից, ոչ միայն Վրաստանում, առաջին հերթին ամերիկյան ընտրություններից, նաև Վրաստանի ընտրություններից, բայց վրացներին հեշտ է, օրինակ ասենք ԿԳԲ-ն բերեց Սաակաշվիլին, բայց հաջորդ պահին ամերիկան ձեռքից վերցրեց, հեշտ խաղը, փոքրերի հետ գործ ունենալը հեշտ է։ Մենք պարզապես, եթե ամերիկյան ընտրությունները մեզ համար բարենպաստ ընթանան, ամերիկացիներն են տարբերակը, որ Հարավային Կովկասում այս երկու, այս մի որբ ցեղին և մյուսներից խորթացած, հյուսիս կովկասյան ժողովրդներից, ափազների հետ են տալիս, չեչենների հետ են տալիս, վրացները, բան, մենք ու վրացները որպես հնագույն քաղաքակրթության կամ գոնե արևմուտքի դրոշակներից մեծ մասի վրա խաչկա, խաչապաշտ, հա, կամ քրիստոնյա ցիվիլիզացիայի հետևորդ, այս երկուսին կարողանալու են փրկել այն փոթորկից կամ առանձնացնել իր դրոշ, իրենց դրոշի տակ տանել, թե չեն կարողանալ։ Դրա համար վրացները կիսաքննություն տվել են Սաակաշվիլու ժամանակ և բարեհաջող են տվել։ Բայց հիմա կարծեք թե, այո, բայց Սաակաշվիլին այնքան լավ հիմքեր դրել, որ ինչքան փորձում են հետ տանել, միևնույն է, մինչև վերջ հետ չեն կարողանում տանել, նորից չեն կարողանում վերել Շևարդնաձեի ժամանակներ կամ կոմունիստական ժամանակներ։
այ մենք մի հատ այդպիսի բան մենք արդյոք Վրաստանի հետ կկարողանան կարևմուտքը կարող է մեզ ու Վրաստանին միաժամանակ դիտարկել դրա համար գտնված բան է Արամ Սարգսյանի մյուսների այդ նախաձեռնած ստորագրահավաքը փառայեղ բան է ես կարծում եք որ հասարակությունը այսպես բուրոն կարծականքի ամեն դեպքում լինելու են քաղաքներում մարզերում տարբեր համայնքներում նա ասել ոնց կդիմեն քաղաքացու սրտին եթե վերկենան էլի Նիկոլայ Ստման սիրում եմ ձեզ հա այսպես բաներ ասեն իհարկե կասեն գնացեք էլի սիրողներին տեսել ենք մենք մի տեսակ կոպիտ են սիրում չենք ուզում բայց եթե սրտի հետ կարողանան խոսել ինչպես Չարենսն ասում հա երևեն սրտին որ իր խորքում սիրո երկեր ունի ուսել ես այն սրտին դրախտային մրգերի բաղ պիտի ասեմ այս սրտի հետ կկարողանան դրախտի դերները բանալ սրտի հետ խոսելով անվտանգության ներկայի ապագայի եւ այլնի կարեւոր բաղադրիչներն են անվտանգությունը մենք սարքել ենք մի հատ բոբո բոլորից վախենում ենք անվտանգությունը ինքը ածանցյալ է գիտեք չափազանց ածանցյալ է հիմքում ինքը չէ հիմքում դրված է մեր աշխարհ ընկալումը մեր տեսանկյունը ով ենք մենք այ եթե մենք մեր ճիշտ տեղում լինենք եւ ճիշտ ընկալումներով լինենք մենք անվտանգ կլինենք 90%-ով որովհետեւ ճիշտ իրենց տեղում գտնվողներին միշտ էլ դաշնակիցներ եղբայրներ գտնվում են պարզապես ինչ կլինի դրա գինը այ մեր խոհեմությունից մեր իմաստնությունից է կախված արդյոք մենք էլ Ուկրաինա կդառնանք կարծում եմ որ ոչ մենք չենք դառնա մենք անցել ենք այդ փուլը մենք ավելի վատ դարձանք քան Ուկրաինան մեր ողնաշարին արմատուրայով խփել են պարզապես կոտրել են Արցախը վերցնելով այս ողնաշարը շատ դժվար է վերականգնվում հաճախ չի վերականգնվում այո կվերականգնվի, որովհետև այսպիսի բաներ չի, որ այս ժողովուրդը կարողացել է վերականգնել, ներսի իր ներուժով կարողացել է։ Պարզապես իշխանություններն այստեղ մեծ պարտականություն ունեին, որը ցավոք սրտի չկատարեցին 20 թվականի այդ աղետից հետո, այո, չկատարեցին, այլապես մենք այսօր լրիվ ուրիշ հանգրվանում կլինեինք, պատրաստ կլինեինք այս մարտահրավերներին։ Իսկ մարտահրավերները կրկնեմ շատ լուրջ են։ Ինչ նկատի ունեք 20 թվականին, ինչը բաց թողեցին։ 20 թվական պարտվել էինք, շատ նորմալ է, իհարկե, պատմության մեջ չկա մի ժողովուրդ, որ երևի պարտություն չի կրել։ Իսկ Ամերիկայի նման կայսրությունը Կորեայում ու Վիետնամում պարտություն կրեց, այնպես որ մենք վերին արտից օրենը չենք, մենք էլ կարող ենք պարտություն կրել, բայց տղամարդավարի պարտությունը տանել եւ դրանից հետո ոտքի կանգնել։ Իսկ մենք ոտքի չենք կանգնում։ Եվ խոսում ենք այնպեսի այստեղ է ողբերգությունը այստեղ է որ այդ արքեպիսկոպոսն առավելություն ունի օրվա իշխանությունների նկատմամբ որ ասում են հարկ վճարողն է հերոսը հասկանում եք լավ եթե չեք հասկանում ինչ որ բաներ կոշկակար կոշիկից վերև մի դատիր գոնե այդ նուրբ մատերիաներին կպնել պետք չէ խոսեք այն բաներից ինչից որ կարող եք ես ինչ բարեկամից դնեմ այս պաշտունին են ուսին այնտեղ երկու պերաշկի կամ քյալը ավելին ուտեմ նորմալ այդ բաներով զբաղվեք Չէ՞ որ դրա համար եք եկել, դրա համար են վերել ձեզ իշխանության, իսկ այն մասը, որ ու ինչ պետք է ստորագրությամբ ձեզանից վերցրել են արդեն։ Դուք դա կատարել եք։ Մնացել է միած ստորագրություն, այն էլ իրենք կորոշեն թե երբ եք ստորագրելու, ստորագրելու եք արդյոք թե ոչ։ Այստեղ հոգևոր ակնքի մասին է խոսքը։ Ամեն դեպքում խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ Հայաստանը ամենօրյա ռեժիմով հայտարարություններ է անում, համաձայնեցված տեքստերի մասին է խոսում, բայց այլ իրենք են որոշելու պարոն Հայրապետյան, նրանց պահանջները Հայաստանի սահմանադրության փոխելու եւ այլն, Հայաստանից կոշտ արձագանք են ստանում, սա մեր ներքին գործն է, գոնե այդպես են ասում։ Նայեք, մեզ վրա հոխորտում են, դրսում ինչ արտահայտություն, լավ, կուրկուրի ձագ են դառնում, ավելին չասան։ Բայց մեղք մեր ժողովուրդ ինչ են մեզ վրա խորտում։ Իրենց պարտության առանց այդ էլ քավողը, պարտումը, հողանցողը խեղճ ժողովուրդը մենք դարձանք։ Հիմա տեսնում եք, չէ՞, որ այդ ժանգլյորությունը, մանր ձեռնացությունը մեր ժողովրդի մոտ անցնում է, ասում է, հա, գիտեք, Արցախում ապագա կա, մեր ժողովրդն էլ հավատավոր ժողովրդ են, Հրանտ Մաթևոսյանը ոնց է ասում, այդ գիտես մի հասարակ խոսքից հուզվող, ընդունող, ոգևորվող է, բայց մի հատ քաղցր խոսք դա են ասել մեզ, խափել են, հարց չկա, բայց նույնը դրսում չի անցնելու ախր, դրսում է պետք դիվանագիտություն, իսկ դա դիվանագիտություն չէ, ինչ մեր ժողովրդի գլխին անում են, թեկուզ սեփական ժողովրդի դիվանագիտությունը անելը մեծագույն անբարոյականություն է, բայց նույնիսկ դա չէ, դա սովորական, գավառական շուստրություն է, ունի խորամանկությունը չէ, շուստրություն է, դրսում չի անցնել, այնտեղ ռուսները ոնց են ասում, շուն են կերել այդ գործի վրա, այսինքն
KGB-ի գեներալի տղա, որ պալատում է մեծացել, հա, այսօր Վալիևը, այն հերը չեկիստ էր, չէ, KGB-շնիկ։ Այսինքն, տեսած մարդը ոնց էս ֆռացնելու, կամ 1000 տարվա չեկիստ ուղղնուցով Պուտինին դու ոնց էս ֆռացնելու, այդ չի անցնում, մեզ մոտ է։ Մեր շուստրությունը դրսում չի անցնում։ Այո, դրա համար լուրջ խոսք դեռևս ես չեմ լսել, ցավոք սրտի։ Կուզենայի լսել, անհամբեր սպասում եմ, այդ Հրանտ Մաթևոսյանի ասացի նման, մի հատ այն լավ խոսքը, ճշմարիտ խոսքը, առանց կեղծիքի խոսքին, իհարկե սպասում եմ։ Եվրամիությունից Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահն էր Հայաստանում Սխինասը, հարցազրույց է տվել եւ ասում է Հայաստանի քաղաքացիների համար արտոնագրի ազատականացման գործընթացի մեկնարկը տրված է եւ հույս է հայտնել, որ շուտով Հայաստանի քաղաքացիները կարճաժամկետ ճամփորդության համար կկարողանան ազատ մուլքի ելքի վիզա ունենալ եւ այլն։ Այս նաեւ երկկողմ հարաբերությունների խորացումն է կարեւորել Հայաստանի վերջին տարիների կարեւոր հանձնառությունը այս առումով։ Մի հատ առածք այս դեպքում իրոք առած է, ոչ թե ասացված, ինչպես պարոն վարչապետը շփոթեց, որտեղաց ընդեղ կացը առած չէ, այլ ասացված, իսկ իմ ասածը հիմա առած է, մինչև առում ջուր գա, գորտի աչքը դուրս կգա, հայկական առած է, ինչքան խորացնել, մենք ուրախանում ենք, որ խորանում են մեր հարաբերությունները արևմուտքի հետ, մեր իրոք քաղաքակրթական բնորժանի հետ, որտեվ արևմուտքից ավելի արևմուտք ենք մենք, եթե իրենց դրոշակին արևմտյան քաղաքակրթության խաչն է նկարված, առաջիներին կամ ֆոնում դա է երևում, մենք առաջինն ենք պետականում, այնպես չի, որ մենք գնում ենք իրենց միանալու, մենք փորձում ենք կապանքներից ազատվել և վերջապես գնալ ընտեղը, որը մերն է ի սկզբանե։ Բայց գիտեք, դեպքերի դժբախտ բերումով, ոնց որ Չարենցն ասում, ես առիթ եմ ունեցել կարդալու 1910-ական, 20-ական, 30-ական թվականների գրեթե ամբողջությամբ հայ մամուլը, այնքան այդ որ մինչև մեր հարցազրույցը եթերում հնչեց, հիմա որ դուք կարդացիք, այդպիսի բաներ ուղակի լցված են, այնքան լցված են, որ մեր Հակոբ Պարոնյանն ասում էր, կսեն թե եվրոպացիք Հայաստանը կուտան հայերուն, ես ալ կուտամ, կրնակ գացեք, վերցրեք, հիմա նույն վիճակն է, չի կարելի ջուրը չտեսած ոպի կանալ, այսա ասացվածք է եւ ոչ թե առած, հա, այնպես որ ժողովրդական իմաստությունն է դա, բայց այս առումով ջուրը չտեսած ոպի կանում ենք, պարոն Հայրապետյան, ինչի՞ եմ ասում, որովհետեւ վարչապետն ասում է, մենք պիտի տեսնենք դեռ Եվրամիությունը որ չափով է պատրաստ, շատ ճիշտ է ասում, այդտեղ ես չեմ ուզենա իրան որևէ բան ասել, բանաձևն էլ հոյակապ գտել էր մարդը, ասում է մենք պատրաստ ենք այն չափով գնալ, ինչ չափով, որ նրանք պատրաստ են ընդունել, չէ՞, բայց այն կողմից չենք տեսնում հստակ ազդակներ, օրինակ մեր կողմից էլ ճիշտ այնքան են ազդակներն, ինչքան այն կողմից ազդակներն, այդտեղ ես չեմ կարող որևէ մեղադրական բան ասել, ես մեղադրական բան ինձ նման մտածող, ինձ հետ համախոհ մարդկանց կարող եմ ասել, որ Սատնովայի բարերով մի քիչ կամաց գնա գոզալը, տենց չի էլի, հա, պետք չէ խափվել, ինչպես որ ներանշպարների կան չէ խաչի, դաշ տենց ենտեղ մի բան կա, ասում է գնում են խնդրելու Անգլիայի թագուհուն, թե կուզ Անգլիայի մենք երախտապարտ ենք առաջին հանրապետության փորձը հաշվի առնելով, թե մեզ օգնիր բան, եւ սիմվոլիկ օրորոց է նվիրում, թե գնացեք ձեր հույսն օրորեք, պետք չէ երազասուն լինել, երազներից սմբող լինել, երազանքն ուրիշ բան է, երազն ուրիշ բան է, որը մեզ համար պարբերաբար դարձել է մղձավանջ, հիմա պետք է հնարավորինս ստապ լինել եւ մղձավանջների մեջ չընկնել, ինքներս մեջ չխափել։ Ստապությունը ինչ է հուշում, պիտի կողնորոշել ի վերջո դադարել երկու աթոռի վրա նստածումը։ Նախ հիմա շատ հաճախ են ասում այդ երկու աթոռի վրա նստելը, շատ որ պետք է կողնորոշվել։ Իսկ ես զզվում եմ այդ կողնորոշվել բառից, իմ Հայաստան աշխարհին կողնորոշումը չէ, այլ ինքնորոշումն է, ով եմ ես, եթե ես հասկացա ով եմ ես, ես ասենք չեմ ուտի, ինչպես ասենք հեռավոր արևելքի ժողովուրդներն են անում, Շան Միսը, Արնետի Միսը, Գորտի Միսը, ես ինձ ճանաչեմ, իրենք էլ եթե իրենք ճանաչեն, իմ կերածը չեն ուտի, շատ նորմալ է, բայց մենք հիմա չենք ինքնորոշվում, թե ով ենք մենք, շատ հեշտ է, դա սովորական թվաբանություն է, 3-ին գումարած 2 հավասար է 5, այստեղ մենք գործ ունենք ոչ թե մաթեմատիկա, այլ բարձրագույն մաթեմատիկայի հետ, բայց հեշտ է, ինձ թաքնվում ենք թվաբանության թիկունքում, ասում ենք 2 աթոռի վրա չեն նստում, ով ասած չեն նստում, 2 աթոռի վրա չէ, 10 աթոռի վրա նույնիսկ պարկում են, պետք չէ թիկն են տալիս,
ինչ ենք վախենում, այդ ոնց է Ադրբեջանը կարող է, մենք չենք կարող, որովհետև Ադրբեջանը նախագահը հերիքի պալատականի զավակ է, հետնել շատ բարձր կրթություն է ստացել, աշխարհ տեսած մեկն է, մերը ոչ, բայց մեզ մոտ էլ կան, չէ՞ դենս մարդիկ, որ աշխարհ տեսել են, կարող են ինչ-որ բան հուշել, երևի հուշում են, չէ՞, ասենք են, հիմա տեսնում սոցիալական ցանցերով, ասենք այդ Ռոբի Սերժի մարդկանց, որ տանում լստում են, դեռ լավ է անում, դեռ ուրիշ մարդ չունի տանում, որտեղ նորմալ մարդին են թույլ չի տա այլևս այսքանը տեսնելուց հետո, այս կողմնորոշումները տեսնելուց հետո, կողմնորոշումով խոսեց, պիտի ասես, եթե վսանցիր սատանա, դու խորում ես մարդուն և ոչ աստծուն։ Մեր ինքնորոշումն է, ճանաչենք ինքներս մեզ, մեզ ինչ է պետք, սովածենք, թե քունն է տանում, այսքան դեբիլ լինել չի կարելի պարզապես։ Պարոն Հայրապետյան, կադրային պակասն է, որ իսկապես այսպիսի փոփոխություններ են գնում, չէ՞ որ սա մի բան է, որի մասին խոսել ենք 18 թվականին, կադրային, այսպես պրոֆեսիոնալիզմի պակաս կա, կադրերի խնդիր կա եւ այլն, ընդհուպ միջև ասում էինք, մեր ամբողջ այս համակարգը, պետական համակարգը պիտի այդ միջին օղակներում աշխատակիցներին վերափոխել, փոխել, որովհետեւ հին մեթոդներով այլևս չեն աշխատելու, հիմա մենք տեսնում ենք ամենաանհավատալի նշանակումները, մարդկանց են նշանակում, որոնք Ռոբերտ Քոչարյանի գիրքը ձեռքին հպարտորեն նկարվում են, բարձր են գնահատում։ Նախ փորձեմ պարոն վարչապետի, մեր սիրելի վարչապետի հենց մտածողության ծիրում պատասխանել ձեր հարցին, ոչ թե իրեն, այլ ձեր հարցին, կադրերի պակասն է, չէ, որ ասում էր աղքատը սեփական խելքից է աղքատ, չէ, սեփական պակասությունն է դա եւ ոչ թե կադրերի պակասությունն է, այ ժողովրդի արգանդն այնքան չորացած չէ, որ չունենա տաղանդավոր մարդիկ, ես կոնկրետ օրինակներ գիտեմ, թե ինչ տաղանդավոր մարդկանց է մեր բարձրագույն իշխանությունների մաս կաղազնուղները մերժել ու թողել դրսերում, որոնց համար դրսերում գյուլա են գցում, եթե երբևէ պետք լինի անուններով էլ կասեմ, այնպես որ կադրերի խնդիր չկա, եւ երկրորդ, այն մյուս կողմն էլ կա, ես հեգնանքով ասացի, ամենևին խնդիր չունեմ, իհարկե շատ էլ թե այն նկարները տեսել եմ, անունն էլ չեմ հիշում, ասենք խոսք են, որ Ռոբերտ Քոչարյանը նկարը վերցրել է, Սիրվարդ Գևորգյան, շատ էլ լավ է արել, եթե արժանավոր է, լավ է արել, որ նշանակել է, Սերժի Փեսայի եղբորը նշանակել, լավ է արել, եթե կարծում եմ, որ այդպես է, բայց ես վստահ եմ, որ էլի կան, այստեղ նրանց մեղքը չէ, որ նշանակվել են, ինչ այսինքն, եթե նախորդ իշխանությունների հետ բարեբարել լուս ես ունեցել կամ շատ սերտ կապեր ես ունեցել, դա բորոտության ցուցիչ է, պետք է դրանից հրաժարվել, ոչ, ես կողմնա էլի աշխարհ եմ կալման խնդիր, ես կողմնակից եմ, մեր են գեղեցի գերքին խեշմշեցին մեռավ լալով, հիշում եք այդ երգը, այնտեղ մի տող կա, «Էրթամ ժողվեմ զիմ խեղճ գառներ», որոնք են մեր գառները, այո, մենք ենք հատ-հատ պիտի հավաքենք, ինչպես Վահան Տերյանն էր ասում, որ «Հոգևոր Հայաստան» ասելով, ես հասկանում եմ հայության կազմակերպում գաղափարական իմաստով, եթե կարողանում են դա անել, եթե այդ նպատակով է արված, պետք է ընդամենը ծափարել եւ ողջունել, բայց ճանաչելով իրենց, ես կարծում եմ, դրա համար չի արած, այլ մոտավորապես այն Պետրոս Լյուրան, որ ասում է Աստծո ծաղրն է, աշխարհալ արդեն, հիմա Հայաստանն էլ ես Նիկոլի ծաղրն է դարձել, ինչ ուզում անում է Հայաստանի հետ, հեգնում եմ ես պարզապես։ Պարզ դարձավ, որ Հայաստանը բրիքսին է մասնակցում և փորձագիտական հանրույթը բավականին կոշտ արձագանքեց, որ սա բոլորովին էլ Հայաստանի շահերից չբխող գործընթաց է, ընդհանրապես Հայաստանը ինչու է վարչապետի մակարդակով մասնակցում և դուք ինչպես եք գնահատում, այսօր Ռուսաստանի Դաշնության նախագահը հպարտորեն նշում էր 36 երկիր մոտավորապես տվել իր համաձայնությունը բրիքսին մասնակցելու։ Ես եւ դուք երևի թե լավ տեղեկացված չենք, երևի չէ հաստատ, չէ, ինֆորմացիաներ կան, որոնց մենք չենք տիրապետում, տեսականորեն ենթադրում են, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր շրջապատում գոնե 1-2 հոգի խելոք կլինեն, էլի կշերքի նժարներին դրել են, լավ են արել, լավ է արել, որ մասնակցել է, բայց ինչ դրա գինը գուցե ավելի ծանր մի բան էր լինելու, շատ լավ է արել, որ մասնակցել է, իրենց տակ տեղից են խոսում, էլ իրենք պատասխանատվություն չեն կրում, ինչի գնաց Պուտինի հետ հանդիպեց, ինչի սարեց, լավ արեց, եթե Հայաստանի համար պետք է անգամ սատանայի հետ հանդիպել, ուրեմն պետք է հանդիպել, ինչպես որ մեր ասեք ճիշտ արեց, որ սարեցրեց հավաքական անվտանգության պայմանապետի կազմակերպության անդամությունը, բայց ես չեմ, ես դա ասել եմ եւ չեմ թաքցրել, լավ արել, ճիշտ է, այդպեսի բան չկա սարեցնել, լավ, ան կարող եմ թող այնտեղից ասեմ, որ տես կատեգորիա չկա,
տեսեք, մենք վստահ ենք, որ Հայաստանը շուտով կվերադառնա հավաքական անվտանգության պայմանը։ Հայաստանը երբեք չի վերադառնա, եթե լինի, դա կլինի Հայաստանին վերադարձնել այնտեղ։ Իսկ դա կանեն ռուսական զորքերը, երբ որ կռազմակալեն Հայաստանը, եթե հանկարծ իրենց հաջողվի, բայց Ռուսաստանի քիթը շատ լավ է տրորվելու, նայած թե Ամերիկայում ինչ ընտրություններ կլինեն, այդ ժամանակ արդեն կարող են ասել ձեր որշն է, ձեր գթալներ, ձեր ԱՊՀ-ներ, ձեր ՀԱՊԿ-ներ, ձեր ԵԱՏՄ-ներ, ձեր բրիքսներ, իսկ հիմա եթե դրա գինը շատ է լինելու, տեսեք, մեր Արամ Մանուկյանը դրանից էլ են կողմ ու բան չունենք առաջին հանրապետության եզակի հիմնադիրը, երբ որ առաջին հանրապետության ինքնահռչակ կառավարությունը կամ ընտրյալ ազգային խորհրդի կողմից կառավարությունը Թիֆլիսից մահանայր բռնում, թե տրանսպորտ չկա, որ Երևան գանք, Արամ Մանուկյանը մենակ էստեղ սարդարապատել հաղթեց, Երևանի դիկտատորը լինեն հրճակեց եւ կարողացավ կարգ ու կանոն պահել եւ գնաց այդ լուսեղեն մարդը անձամբ իր թշնամի եւ նաեւ իր ցեղի իր տեսակի թշնամի Խալիլ Բեյին անձամբ իր որտեղ վանում գլխի համար ոսկիներ էր խոստացել հազարավոր գնաց Երևանի կայարանում ինքը դրան ընդունեց համբուրվեց ինքը շախատանու հուշերը կարդացեք հա գնաց համբուրվեց ասեց ազգի համար ստիպված եղանք Խալիլին հետալ համբուրվել այո Եթե պետք է, այո, ցույց տվենք։ Սատանայի հետ է։ Այո, այո։ Մենք վերջապես դառնալու ենք այս համայնքային ազգից, այդ կիսար ռոմանտիկ, գրանտասուն, երազասուն ժողովրդից, վերջապես դառնանք անգլիացիների նման, օրինակ ասենք, քաղաքական ազգ եւ կարողանանք ասել, Հայաստանը չունի մշտական ճշնամիներ եւ չունի մշտական բարեկամներ։ Հայաստանն էլ ինչպես իրեն հարգող ցանկացած ազգ ունի միայն հավերժական շահեր։ Մեր ելակետը բացառապես մեր պետական ազգային շահն է։ Այդ դիրքերից, եթե վարվում են, շատ է լավ են անում։ Եթե վարվում են, որոշ տեղերում վարվում են, որոշ տեղերում տեսնում են, որ քանդում են Հայաստանը, ուղղակի անդունդ են գլորում, գահավիժում է այսօր Հայաստանը, այն ինչից, որ Հայաստանի վաղվա օրն է կախված, դա գահավիժում է, իսկ դա հոգևոր Հայաստանն է։ Պարոն Հայրապետյան, եթե ամփոփենք հստակության, քանի որ զրույցի ընթացքում անընդհատ խոսեցիք Միացյալ Նահանգներում սպասվող ընտրություններից, ոչ այնքան COP29-ից, այլ հենց այս ընտրություններն են լինելու նաև վճռորոշ նկատի ունեմ շատերն ասում են մինչև COP29-ը, մինչև Միացյալ Նահանգների ընտրություններ, այստեղ համեմատաբար խաղաղ կլինի, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների ընտրություններից և COP29-ից հետո հնարավոր է շատ փոխվի իրավիճակը տարածաշրջանում։ Շատ ճիշտ են ասում, այո, շատ հնարավոր է, կախված թե Միացյալ Նահանգներում երկող ուժերը ինչ վճռականություն կդրսևորեն, մենք կարող ենք ընդամենը ենթադրել ամերիկյան այդ հեռահար վստահ որ 50-100 տարվա պլաններ ունեն, մենք շատ-շատ հաշվել կարող ենք մի որոշակի տարիներ, ոչ ավելին, նայած ինչ կունենան իրենք իրենց թղթապանակներում պահած առաջիկայի նկատմամբ, բացառված չէ այդ մարդիկ, որ ասում են, այո, դրա համար զգոն է պետք լինել, բացառված չէ, որ Ադրբեջանի այդ միջազգային բանին, որին կա երևի, այո, որին կարծում եմ երևի Նիկոլն էլ պիտի գնա մասնակցի, Հայաստանը դեռ չունի որոշում այս առնվանը, ունենա, բա ինչեր ասում, պապ թագավորը չի մեռնելու, պապ թագավորը գնաց եւ մասնակցեց բյուզանդացների այդ հանդիպմանը, բայց այդ պապ թագավորը թող իրենց չխառնեն, պապ թագավորը այն արժանապատվություն ունեցողն էր, որը իր ազգին վիրավորած հույն եպիսկոպոսին գցեց պարկի մեջ իր շանն էլ հետը, որի անունը Արմենիոս էր դրել, հայ էր դրել, վերանկապ էլ տվեց ու ասեց ծեծեք սրանց, շունը հոշոտես նրան, հիմի գնալու է, այդ ինչ է, Կիրիլը ինչ է, դրանց այդ բանի կամ Բաքվի դրանց եպիսկոպոսին տերտերին Նիկոլը գցի պարկի մեջ, իհարկե չի անելու, որ Բաքվում ասած Բարդուղը մյուս առաքյալը, ես Ձևիչայի Բաշնայի մոտ է, հա, աղջկա ամրոցի մոտ է թաղված։ Իդեպ, եթե տեսնում ենք Բարդուղի Մոյս Արաքյալի հետ կապված որևէ արձագանք, մայրաթոր եկեղեցուց չկա, որևէ եկեղեցական որևէ խոսք կամ հակադարձում չի անում, սա ողբերգություն չի, պարոն Հայրապետյան։ Շատ դիպուկ է կապրեք այո ողբերգությունը։ Գիտեք, մերոնք նաև տգետ են, է, լավ է, եկեղեցին չի անում, հասկացանք, եկեղեցին 70 տարի կապանքի մեջ է եղել, հիմա մոմով պիտի մանգանք, որ ոչ կագեբեի ագենտ բարձրաստիճան հոգևորականներ գտնենք, դա մի կողմ թողնենք, բայց այսքան գիտական լուրջ համայնք կա իբրև թե, ես հիշում եմ Շիրվանզադեի կյանքի բովիցում այսպիսի բան կա, Արամ, հա, կարծեմ անունը, մի հայ,
ասում է գրպանը դրած, մի հատ գանգ բերեց մեր աշխատատեղ։ Ասաց, քանդել են ադրբեջանական, թուրքական, հա, ինքը թուրք է ասում։ Թուրքերի գերեզման տեղը ռուսական եկեղեցի են սարքում։ Կարծես թե իրենց ծուր խաչը ավելի սուրբ լինի, քան այս մարդու գանգնը։ Ռուսներն այդ են, պետք է թուրքին գանգը կոչնչացնեն իրենց ծուր խաչը դնելու համար, այդ աղանդավոր բանը, բայց պարտված է Ռուսաստանը, քաղաքակրթորեն պարտված է։ Եթե անգամ Կիևն էլ գրավի, ինքը քաղաքակրթորեն պարտված է։ Այ ուկրաինացիներ, ես հիշում եմ 14 թվին էլ եմ ասել, հիմա էլ կրկնեմ, որ պահին կարողացավ ուկրաինական եկեղեցին ավտոկեֆալ դառնալ, ինքնավար եկեղեցի դառնալ ուղափառների ընտանիքում, Ռուսաստանից պորտալարը կտրեց, այդ օրվանից սկսած Ռուսաստանը շնչահեղձը լինելու, որովհետև իր մայր ակունքի հետ կապ չի ունենալ, ինչպես օրինակ ասենք հունգարացները, մտներոդ կանցնի, որ թուրք են, կամ Մոլդովայում ապրող գագաուզները, ոչ, ինչը որտեղ պորտալարը մայր հայրենիքի հետ կտրեցին։ Բա ինչի է Էրդողանն իրեն հիմա այսպես կտրտում եւ ուզում է ելքն ունենա թուրքական աշխարհի հետ, որ պորտալարը չկտրվի։ Պորտալարը կտրվեց, սիրունի կոկիկ եվրոպական ազգ են դառնալու։ Դրա համար թող պապ թագավորի հետ չհամեմատեն իրենց եւ այնուս լախպորներն էլ թող վերջ չկենան, ասեն Ամիրյանի փողոցը եկեք կոչենք պապ թագավորի անունով։ Ուզում եք ժողովրդել, քծնել, ուրիշ բան ասեք էլ ուրիշ տեղ։ Պարոն Հայրապետյան, զարմանալիորեն հենց նույն Բարդուղիմեոսի հետ կապված այս ամբողջ ընթացքում 1-2 ազգագրագետ գիտնական խոսեցին ու վերհանեցին խնդիրը, մյուսները ուղղակի քարլռություն են պահպանում։ Ես չգիտեմ մյուսներին, ես գիտեմ, որ ամենալավը առաջի անգամ ես ինքս ինձ մորթելով առաջալիք խոսեցին, այլ Հրանուշ Խառատյանի խաթեր նայեցի, դա այլապես չեմ գցում, այդ ալիքը երբեք չեմ նայեմ, առաջ պատասխան է, այսինքն մենք Հրանուշ Խառատյաններ ունենք, եթե մեկը կա, տեսականորեն պիտի երկուսը, երրորդը, չորրորդն էլ լինեն։ Եվ նաև Լևոն Չուկազյաններ խոսել այդ թեմայով։ Այո, մնացած այլ ազգագրագետի չեմ հիշում, կարծեք թե, ու փորձել ենք այս ամբողջ ընթացքում փնտրել, գտնել մասնագետներ, վերել մեր տաղավար, բայց պատկերացրեք քար լռություն։ Այդ արդեն լրիվ ուրիշ խոսակցության թեմա է, գիտեք որն է, թե մենք ունենք իրական մտավորական, թե Լենինի ասած են, որ կտվոր ուհուց կարելի է երկրի ղեկավար սարքել, այդ նույն ձևով սովետի սարքած, այն գեղերից հավաքած, լավ շուշա թղթած, մտավորականի տեսք տված, բայց ներսից բացարձակապես մտավորականներ չեն, ինչպես Լենինն էր ասում Նիկոլայ Ցարի մասին, չէ՞, ոտքից գլուխ գեղեցիկ երիտասարդ, գլխից ոտք կատարյալ անասուն։ Այ հիմա երևի թե մերոնց մասին է պետք ասել դա, եւ մեր տիտղոսավոր մտավորականների եւ մեր իշխանության, կարծեք թե բոլոր ներկայացուցիչների մասին։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Առաջին լրատվականի տաղավարում զրուցում էի հանրային գործիչ Միքայել Հայրապետյանի հետ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկվեր թիմից Honor 200 Lite Smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս, թիմ տելեկոմ Արմենիա, երկարացրու ամառը։
Տանը քո հերուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հերուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հերուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հերուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հերուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Թարմ օպերատիվ, անաչառ բազմակողմանի վերլուծված ու վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք։ Մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը, եվրոպական միությունը։ Մեզ չեն սիրում Ռուսաստանում եւ Բելարուսում, ու դա ոգևորում է մեզ։ Մեր ուժը 500,000 YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ։ Հավանեք այս թողարկումը, ձեր հավանումն ու բաժանորդագրությունը հնարավորություն կտան բազմապատկել մեր տեսանելիությունը եւ հասանելիությունը։ Այդպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։ Ինձ համար շատ կարևոր է արժևորել հնագիտական հուշարձանները եւ այնպիսի ամրոցները, ինչպիսին Արուչն է։ Աղբյուրներն ասում են, որ ոչ միայն արեստավորները, այլև ընդհանրապես առանց հայերի չեր իրականանա խաչակրած արշավանքը։ Պատահական չէ, որ Եդեսիայի ժողովը հայերի շնորհիվ է տեղի ունեցել եւ ամենայն հավանականությամբ Եդեսիայի առաջին թագուհին հայ է եղել։ Այստեղ եմ, որովհետև սիրահարված եմ Հայաստանին եւ այս երկու տարիների ընթացքում Հայաստանը մտել է իմ սիրտը։ Կարող եմ ասել, որ մենք տնից դուրս չենք, մենք մեր տանն ենք։
Շարունակում ենք աշխատանքը 2024 թվականի առաջին կիսամյակում Հայաստանից Ռուսաստան արտահանումը նվազել է 21.1%-ով կամ 376 միլիոն դոլարով, կազմելով 1.4 միլիարդ դոլար։ Արդյունքում խիստ կրճատվել է Ռուսաստանի տեսակարար կշիռը Հայաստանի արտահանման մեջ։ Եթե նախորդ տարվա առաջին կիսամյակում այն 52.8% էր, ապա տարվա նույն ժամանակաշրջանում իջել է մինչև 17.8%-ի։ Առավելապես կրճատվել է ավտոմեքենաների արտահանումը։ Այս տարվա առաջին կիսամյակում Հայաստանից Ռուսաստան են արտահանվել շուրջ 8.5 միլիոն դոլարի մարդատար ավտոմեքենա, մինչդեռ նախորդ տարվա նույն կիսամյակում այն կազմել էր 294 միլիոն դոլար։ Սա նշանակում է, որ Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանման կրճատման հիմնական պատճառը ավտոմեքենաների արտահանման նվազումն է։ Հայաստանը մեծ տեմպով ավելացնում է դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ արտահանում, այս տարվա առաջին կիսամյակում արտահանվել է 3.7 միլիարդ դոլարի ապրանք, որը աննախադեպ թիվ է Հայաստան Էմիրություններ առևտրում 7.8 անգամ գերազանցում է նախորդ տարվա նույն կիսամյակի ցուցանիշը։ Իսկ Հայաստանից Արաբական Միացյալ Էմիրություններ արտահանվել է մեծ ծավալի ոսկի։ 24 թվականի առաջին 5 ամիսների Հայաստանից Արաբական Էմիրություններ արտահանումը կազմել է 3.3 միլիարդ դոլար, որից 2.4 միլիարդ դոլարը միայն ոսկին է, մնացած հիմնական մասը ադամանդը։ Իդեպ Հայաստան այս դեպքում հանդես է գալիս որպես վերարտահանող տարածքի երկիր, որը ռուսական ծագման ոսկին եւ ադամանդը հասցնում է Արաբական Էմիրություններ։ Հայաստանի կենտրոնական բանկի խորհուրդը սեպտեմբերի 10-ին վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցրեց 0.25%-ով, սահմանելով 7.5%։ Իդեպ, կենտրոնական բանկը 23 թվականի հունիսից պարբերաբար իջեցնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Տոկոսադրույքի իջեցման որոշման հիմքում կենտրոնական բանկից պարզաբանում են, որ դրված են սցենարային ուսումնասիրություններ։ Մի կողմից եղել են մտահոգություններ երկրի ռիսկերի եւ տոկոսադրույքների մասին, որոնք կարող էին պահանջել ավելի խիստ մոտեցում։ Մյուս կողմից տնտեսագետները նշում են, տնտեսության մեջ պահանջարկը թույլ է, ինչը կարող է հանգեցնել երկարատև ցածր գնաճի։ Հաշվի առնելով այս բոլոր գործոնները, կենտրոնական բանկը որոշել է դանդաղ, բայց հետևողականորեն իջեցնել տոկոսադրույքները։ Կենտրոնական բանկը դիտարկել է զարգացումների երկու հիմնական սցենար։ Առաջին սցենարում ենթադրվում է, որ կարող է պետք լինել պահպանել ավելի բարձր տոկոսադրույք, քան շուկան ակնկալում է։ Սա կարող է անհրաժեշտ լինել, եթե երկրի ռիսկերը հանկարծակի աճեն, կապված տարածաշրջանային լարվածության կամ քաղաքական այլ իրադարձությունների հետ։ Երկրորդ սցենարում դիտարկվում է ավելի ցածր տոկոսադրույքի հնարավորությունը։ Սա կարող է անհրաժեշտ լինել, եթե տնտեսության մեջ պահանջարկը շարունակի թույլ մնալ։ Առաջին անգամ նախորդ տարիների ընթացքում Հայաստանյան տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն անկում է գրանցել, այն էլ տպավորիչ թվով։ Հայաստանի ամբողջ տեղեկատվական տեխնոլոգիաների արդյունաբերությունն այս տարվա առաջին կեսին 23 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ 14%-ով պակաս արդյունք է ստեղծել։ Ոլորտի ներկայացուցիչները նշում են, սա պատմական առաջին դերբն է, երբ Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը անկում է գրանցել։ Մինչդեռ 22 թվականին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը շրջանառությունը հասել էր 1 միլիարդ 400 միլիոն դոլարի, ոլորտը ընդլայնվել էր 75.7%-ով, իսկ 23-ին 52.4%-ով։ Տնտեսագետները նշում են, որ անկումը պայմանավորված է հիմնականում մի շարք կարևոր գործոններով, սա պատմական առաջին դեպքն է, երբ Հայաստանում ոլորտը անկում է գրանցվել, պայմանավորված նաև Հայաստանում հարկային բեռի ավելացմամբ։ Մեր երկրի իմիջի համար եւ եկեք կարծում եմ հետաքրքիր է այսօրվա դրությամբ տնտեսության դիվերսիֆիկացիայի արդյունքում ինչքանով այդ դիվերսիֆիկացիան կարող է ծածկել այն բացը, որը հնարավոր է հայ-ռուսական հարաբերությունների այս ճեղքվածքի հետևանքով առաջացած, այս ԵԱՏՄ-ից դուրս գալու հայտարարությունները, գուցե ոչ պաշտոնական, ինչ զարգացումներ կան, ինչպես եք փակելու այդ տնտեսական բացերը։ Մեզ համար տնտեսության դիվերսիֆիկացիան ինքը կենսական անհրաժեշտություն է հետևյալ տրամաբանության մեջ։ Առհասարակ էական չի եւ կապ
ունի, թե մեր երկրի օրինակ առևտուրը որ երկրի հետ ինչքան գնա։ Եթե մեր երկրի առևտուրը օրինակ ԱՄՆ-ի հետ լիներ 80%, մնացած աշխարհի հետ 20, ես նորից կխոսեի դիվերսիֆիկացիայի մասին։ Լիներ մեկ այլ պետության հետ 80%, կլինի դա ՌԴ-ն, Չինաստանը, թե Ֆրանսիան, եւ մյուսների հետ 20%, ես նորից կխոսեի։ Դիվերսիֆիկացիան դա մի գործընթաց է, որի արդյունքում քո արտահանումը եւ քո ներմուծումը ոչ թե մեկ տեղից է կախված, այլ բազմաթիվ տեղերից։ Աշխարհում բացարձակ այդ առումով ինքնաբավ պետություններ չկան։ Բոլոր պետությունները իրենց արտադրանքը արտահանում են տարբեր պետություններ եւ բոլոր պետությունները տարբեր պետություններից ներմուծում են։ Այս պահին տաղավարում զրուցելու եմ բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանի հետ։ Պարոն Ալեքսանյան, բարի ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ողջույն, ես եմ շնորհակալ։ Տնտեսության մեջ թեմաների պակաս չկա վերջին շրջանում, թերևս ամենամտահոգիչը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում արձանագրած անկումն է 14%-ի չափով, մինչդեռ նախորդ տարի դեռ մեծ տեմպերով առաջ էր գնում ոլորտը, ինչով է պայմանավորված այս հանգամանքը, հաշվի առնելով, որ Հայաստանում այս ոլորտը հռչակվել է ռազմավարական, նախարարները, պարբերաբար փոխվող նախարարները բարձր տեխնոլոգիական արդյունաբերության միշտ նշել են դա որպես ռազմավարություն։ Ինչ պիտի աներ կառավարությունը, որ չի արել այսպիսի արդյունքներ արձանագրելու համար, չունենալու համար։ Հարցին երևի այլ կողմից մոտենանք, որովհետև ամեն ոլորտ ունի իր ներբությունները եւ համոզված եմ նույն տեղեկատվական ոլորտում, հա, կան բազմաթիվ հարցեր, որոնք իսկապես բարձացվում են, խոսում են դրանց մասին, մասամբ արձագանքը կա, հա, այսինքն նույն տեղեկատվական ոլորտը չի կարող ասել, որ իրենք անտեսված են, որովհետև աննախադեպ միշտ ուշադրության կենտրոնում են եղել գրեթե բոլոր իշխանությունների ժամանակ, հա, կարելի ասել, եթե տենց պայմանական ասենք, սիրված երեխան է եղել բոլոր կառավարությունների կողմից, որովհետև IT ոլորտը, որովհետև շատ սիրուն է, շատ գեղեցիկ է, շատ լավ է հնչում, մեծ գումարներ են, որովհետև ընկալումներն են, ու իսկապես այնպես չի, որ դա ուրչացված է, շատ լավ է հնչում, որ մենք պետք է լավ դիրքեր վերցնենք տեղեկատվական ոլորտներում, մենք պետք է լինենք առաջատար տեղեկատվական ոլորտների երկրների շարքում, ով կարող է դրան դեմ լինել, հա, այսինքն ով է ասում, եկեք ծիրան աճացնենք, այլ ոչ թե համակարգիչներ արտադրենք, անօթաչու թրջող սարքեր արտադրենք եւ այլ եւ այլ։ Իհարկե դա ամենից ավելի լավ է հնչում։ Ամբողջ գաղափարը հետեւյալի մասին է։ Մենք տեղեկատվական ոլորտում աշխարհի ի՞նչ տեղ են գրավում։ Մեր նպատակը ո՞րն է։ Մենք այդ աշխարհում ապրանք արտադրող ենք, թե ծառայություն մատուցող ենք։ Այ պրակտիկան ցույց տվեց, այսինքն մենք ծառայություն մատուցող ենք, այսինքն այն էլ կարելի ասել այն ծառայությունները, ու միշտ մենք եղել ենք, հա, ավելի մաչելի տարբերակների մեջ, այսինքն ավելի մաչելի, քան պայմանական ուկրաինացիները, ավելի մաչելի, քան ինքը կարող էր վարձակալել ինչ-որ թիմ Եվրոպայի Միացյալ Նահանգներում կամ Հոնկոնգում, այսինքն երբ որ քո մրցակցային առավելությունը միայն գնի մեջ է, հա, փոխվող, այսինքն հենց մենք ունեցանք փոփոխություն տարադրամի մեջ, այսինքն մենք ունենք մի հատ իրավիճակ, երբ որ արդեն մեր արտարժույթը ավելի ուժեղացավ, հետևաբար էժանացավ դոլարը, իսկ մուտքը դոլարով է, եւ դու չես կարողանում, այսուհետեւ այն ծառայությունները մատուցել այն գնով ավտոմատ 30-ից 40% թանգանում է քո ծառայությունը, եւ ավելին դու չես կարողանում մրցունակ լինել, բայց այստեղ մեծ շատ կարևոր ուրիշ հանգամանք կա, դա այն երևույթն է, որը կարելի է նկատել 10 տարի առաջ։ Այսինքն 10 տարի առաջ դու պետք է իմանայիր, որ չի կարելի մի առելի ոլորտ, որը հայտարարված է որպես ռազմավարական կարևոր ոլորտ, հա, իդեպ ռազմավարական ոլորտեր հայտարարված նաև գյուղատնտեսությունը, ռազմավարական ոլորտեր հայտարարված նաև արտահանումը, արտանողների մասին ընդհանրապես մենք մոռացել ենք, որտեղ արդեն արտահանողները սովորել են, որ իրենց մասին միայն հիշում են ընտրաշավներից առաջ, որտեղ այդ ամեն ինչը եւս գեղեցիկ է հնչում, մենք պետք է ունենանք արտահանող տնտեսություն եւ այլ եւ այլ, բայց 10 տարի առաջ, այո, դու կարող եք ՏՏ ոլորտի վերաբերյալ ասել, որ մենք պետք է զարգացման վեկտորը, պետության աջակցման վեկտորը, եկեք այսպես բնորոշենք, ուղենք դեպի product oriented, այսինքն այն ուղությունների վրա, որտեղ որ ինչ որ մի հատ ապրանք է ստեղծվում, ինչ որ արժեք է ստեղծվում եւ նոր արտահանվում է, ու հակառակը, եթե Հայաստանում մենք ստեղծում ենք տարբեր ձևի, ուրեմն, միջավայր, որտեղ ձևավորվում են ստարտափներ եւ այլ, մեր նպատակը պետք է լինի
մեր ջեր նպատակը պետք է լինի, որ այդ ընկերությունները զարգանալուց հետո մնան Հայաստանում, իրավաբանորեն մնան Հայաստանում, որովհետև դա էլ երկրորդ խնդիրն էր, այսինքն 10 տարիների ընթացքում զարգացան եւ ձևավորվեցին ՏՏ ոլորտի առաջատար լուրջ ընկերություններ եւ իրենք փոխեցին իրենց աշխարհագրությունը, հիմա այդ ոլորտի վերաբերյալ արձագանքները կար, ես գրեթե համոզված եմ, որ նաեւ այստեղ աշխատել է ընդհանուր ոլորտի հանդեպ աշխարհում, հա, ձևավորված փոփոխություն, այսինքն կա ինչ-որ մի վեկտոր, որը որ վերաբերում է արհեստական բանականությունով ձևավորվող արդեն նոր ՏՏ ոլորտին, որը որ այսինքն ավանդական արդեն ՏՏ ոլորտը կարող է փոփոխությունների ենթարկվի, եւ հետեւաբար ես մեծ հույսեր եմ պահում, որ այսօրվա մեր ՏՏ համայնքը հենց ինքը իր մեջ ներուժ կգտնի, որպեսզի արագ կարողանանք ստեղծված իրավիճակում բացահայտել են 10-7-5 ընկերությունները, որոնք արդիական են նաև այսօր, ունեն լուրջ արհեստական բանականությունով եւ ինչ որ հետարքիր առաջարկներ աշխարհին, ու պետական աջակցությունը գնա դեպի իրենց, չգնա նորից բոլորին, հա, որովհետեւ լավ հիշում եք այն օրինակը, երբ որ մենք սկսեցինք փոխհատուցել աշխատավարձերը եւ շատ ընկերություններ ստացան աշխատավարձի փոխհատուցում, նույնիսկ դրանից 2 օր հետո փակվելու դեպքում, հա, այսինքն այդ վերևից բոլորին օգնելու գործելաոճը պետք է փոխվի հասարակականի։ Պարոն Ալեքսանյանը նշում էր 25 թվականից շրջարկը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի համար 5%-ից դառնալու է 10%, մինչդեռ օրինակ Հարևան Վրաստանում այն դարձել ընդամենը 1%, արդյոք դուք էլ սրանով եք պայմանավորում, որ կարծես թե ՏՏ ոլորտի շատ ներկայացուցիչներ այսօր փորձում են դուրս գալ Հայաստանից, հաստատվել Վրաստանում, ավելի եկամտաբեր է այնտեղ գործունեություն ծավալել ստացվում։ Ես հաճո բաներ չեմ ասելու, միանգամից ասեմ ձեզ, որովհետև թվում է, թե մենք պետք է այսօր ասենք, որ այո, պետք է մեր հարկերը ցածր լինեն, մի հատ հարց, եթե մենք ՏՏ ոլորտի համար հարկերը ընդհանրապես հանենք, հա, ում հաշվին է ՏՏ ոլորտը ստանալու սուբսիդիաներ, որ ոլորտն է լինելու մեր երկրի շոկեքարշը, որպեսզի կարողանա իր հետևից բերի ՏՏ ոլորտը, կամ մինչև այսօր այն բոլոր ծրագ բոլոր օգնությունները, ասեմ արտոնյալ պայմանները, որ ձևավորված էր ՏՏ ոլորտի համար, ինչ արժեք են տվել այսօր մեզ, որտեղ պրակտիկան ցույց է տալիս, որ ՏՏ ոլորտը ինքը ձևավորվեց bubble-ի պես, ինքը իր համայնքի մեջ եւ մուլտիպլիկացիոն էֆեկտ այլ ոլորտների վրա չունեցավ, գրեթե չունեցավ, որտեղ հիմա շատերը ինձ կհակազդեն եւ կասեն, ինչ ես խոսում, գիտես, ինչքան ՏՏ ոլորտից մարդիկ կարողացան բնակարաններ ձեռք բերել, բայց բնակարանները իրանք ձեռք բերեցին եկամտահարկի վերադարձի հաշվին, որը եւս ինչ որ մեկը պետք է կոմպենսացնի, այսինքն ասածս հետեւյալի մասին է, գիտեք, սա ծուղակ է, ամեն անգամ մենք մտածենք, որ ինչ որ երկրում ՏՏ ոլորտի համար ինչ որ պայմաններ է ստեղծված, աշխարհում կա այսպիսի մի եզրույթ, որը ասում են թվային քոչվորներ, տեսեք, սա շատ կարևոր եզրույթ է, հա, որովհետև Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան ժամանեցին 100 000-ից ավել թվային քոչվորներ, ու իրանք չմնացին Հայաստանում, բավար ինչ որ մի ձեղ ադապտացիա, ինչ որ տեղ դրեցին, հաշվարկեցին տանվարձ եւ այլ եւ այլ, հասկացան, որ Մոնտենեգրոյում ապրեն ավելի ձեռնտու է, Մոնտենեգրոյից իմասը Ռուսաստան վերադարձավ, իմասը հետո Մոնտենեգրոյից իրանք կգնա Սերբիա, հետո այնտեղից ուրիշ տեղ կգնան աշխատանքային քոչվորներ, թվային քոչվորներ, բայց այն գործարարները, իրական սեկտորի արտադրությունները, որ 400-ից ավել հա տեղափոխվեցին Ղազախստան, իրենք չեն կարող 4-7 օր արթնանալ եւ ասել, գիտեք ինչ, ոնց որ թե տան վարձը Մոնտենեգրոյում ավելի մաչելի է, եկեք այս ամբողջ հոսքագծերը հավաքենք ու գնանք, հետեւաբար մենք պետք է հասկանանք, երկար խաղի կանոններով պետությունը դա չի ապրում 4-7-ից 4-7-ի, ժողովրդական պետություններն ապրում են 5 տարով, 10 տարով, երկար խաղի կանոններով, որ տնտեսական իրական, հա, սեկտորները մենք պետք է զարգացնենք ու ինչպիսի արտոնյալ պայմաններ ստեղծենք ՏՏ ոլորտի վերադարձան կարևոր կետին, կոնկրետ ընկերությունների համար, կոնկրետ ուղությունների, այնել հստակ պայմաններով, մենք չենք կարող ամբողջ դաշտի համար ստեղծել արտոնյալ պայմաններ, որովհետև պրակտիկան ցույց է տալիս, որ այդ արտոնյալ պայմանները չեն տալիս այն արդյունքը, որ մեզ պետք է, որովհետև 5%-ն ինքը, ասեմ ձեզի, 10%-ը նույնիսկ ինքը բարձր ցուցանիշ չի, դե եկեք, հա, ինքը ավելի բարձր է, քան 5%-ը Վրաստանի, բայց նույն Ֆրանսիայում իրանք ուրիշ այլ պայմանների մեջ են, հա, այսինքն մենք պետք է հասկանանք, իսկ կարող է մենք ոչ թե վերևից ոլորտին տանք ինչ-որ արտոնություն, այլ սովորենք հստակ ձևավորել ապրանքին ուղված
ՏՏ ոլորտ, որը որ կոնկրետ ինչ-որ ապրանք, արտադրանք, product լուծում է տալիս եւ աշխարհի անում, այլ ոչ թե ինքը outsource է անում ինչ-որ մի բանը, մենք էլ տենց ուրախանում ենք, իրան տենց կոմպենսացնում ենք, իր գնումների 80%-ը online e-commerce-ով է, իր մեծամասնությունը իրանք աշխարում են ու ցանկացած բայ կներեք արտադրությանս, լապտոպը կարող է խփել թեվիտակը ու ասի ես գնացի Մոնտենեգրո, այնտեղ ավելի հետաքրքիր է։ Եմ դուք պատկերացնում եք հայկական ինչ-որ մի հատ արտադրող, արտահանող պայմանական անունները չտանք, ցանկացած ապրանքի, կատնամթերք, հրուշակեղեն, ասի գիտեք ինչ կա, ես տենց նայում եմ Վրաստանում ավելի լավ պայմաններ են, սակայն գործարանս տեղափոխելու եմ, կամ գյուղացին ասի ես դաշտերս որոշել եմ տեղափոխեմ, այսինքն հետևաբար այստեղ մի քիչ մենք պիտի այո լինենք մեր գործարարի կողմին, ՏՏ ոլորտը շատ կարևոր է, նաև ինքը իմիջային կարևոր կտոր ունի, բայց եկեք այդ երկխոսությունը այնպես ձևավորենք, որ ՏՏ ոլորտն էլ ինքի իր վրա կարողանա պատասխանատվություն վերցնի, որովհետև այնտեղ կան շատ լուրջ պատասխանատու խաղացողներ ՏՏ ոլորտում, ու երբ որ իրանք ընդհանրացնում ես, իրանք էլ են իրանք վիրավորված զգում, եկեք բացահայտենք այդ ընկերությունները, հենց իրենց հասցեական տանկ հնարավորություն, ինչպես ժամանակին արեց Հարավային Կորեան, երբ որ ձևավորեց Samsung-ը, LG-ն եւ մնացած կորպորացիաները, որոնք աշխարհի խաղացողներ դարձան, հա, մենք պիտի նայենք, չէ՞, փորձ աշխարհում ինչպես է եղել։ Պարոն Ալեքսանյան, 24 թվականի առաջին կիսամյակում Հայաստանից Ռուսաստան արտահանումը նվազել է 21.1%-ով, միջդեռ օրինակ մենք տեսնում ենք զգալի առաջին հորիզոնականում է հայտնվել 3.3 միլիարդ դոլար արտադրանքով արտահանումը Միացյալ Արաբական Էմիրություններ, դուք ինչպես եք գնահատում, սա առհասարակ կարող ենք դիտարկել դրական երևույթ է ոչ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմնականում ոսկի են արտահանում, այն էլ գիտենք ոսկի, որը Ռուսաստանից է Հայաստան գալիս, Հայաստանը կարծեք թե վերարտահանող երկիր է դառնում, Հոնկոնգ, Արաբական Էմիրություններ, արդյոք սրանք այն երկրներն էին, որոնց հետ Հայաստանը իսկապես պիտի փորձեր լայնորեն դիվերսիֆիկացնել, եւ արդյոք միայն ոսկու հանգամանքը բավարար է այդ դիվերսիֆիկացիան ապահովելու համար, որովհետեւ շատերը հենց այստեղ են լրջագույն խնդիրներ տեսնում ոսկու արտահանման հետ կապված։ Ես լինելով բիզնես փորձագետ, օրինակները բիզնեսից կբերեմ, բիզնեսում լինում են պահեր, երբ որ կոմո թրեշկային աճելուն վաճառքի մեջ, ու եթե վաճառքի թիմը չի կարում հիմնավորի, թե որտեղից էր այդ աճը, հա որտեղից եկավ այդ վաճառքի, ինչ եղավ, ապա հա իրենք պայմանական տուգանվում են, որովհետև նախ մենք չենք սովորել ճիշտ պլանավորել, երկրորդը, հա, ստեղծված իրավիճակը մենք չենք կարող նաև բացի պլանավորումից, մենք պետք է սովորենք նաև ստեղծված իրավիճակը օգտագործել վաղվա համար։ Հիմա երբ որ բոլոր փորձագետները վերջի 6 տարիների ընթացքում, հա, ավելի ճիշտ 22 թվականից հետո ավելի թեժ խոսում էին նրա մասին, որ չի կարող այսօրվա մեր ռեակտիվ տնտեսությունը դիտարկվել որպես բարիքներ ստեղծող հետագայի համար, այ ինչ ասա նշանակում, մեր քաղաքականությունը այսօր ռեակտիվ է, մենք պրոակտիվ չենք, այն նախադասությունը, որ ասում ենք Հայաստանը ավելացրել է արտահանումը դեպի Էմիրություններ, այդպես չի, Հայաստանը ոչ իման չի ավելացրել, Ռուսաստանի ոսկին մտել է Հայաստան եւ ավելացրել է Հայաստանի արտահանումը դեպի Էմիրություններ, նախադասությունը այդպես կարելի է ձևավորել, այսինքն այտեղ մենք ռեակտիվ ենք, մենք պրոակտիվ չենք, մենք ոչ իման չենք արել, ընդհանրապես մեր ստեղծած իրավ մեր այսօրվա գործող իրավիճակում, հա, գործող պայմանագրերով ռուսական ոսկին եկել է գնացել Էմիրություններ, նույն հաջողությամբ մի կարող է գնալ Մոզամբիկ, հա, վաղը կարող է Ռուսաստանից թունաքիմիկատները եւ պարարտանյութը գա, ինչ որ միտեղ գնա, դա չի նշանակում մենք ինչ որ մի բան արել ենք, հա, դրանով այո, կան 3-4 գործարար, որ ինչ որ մի բան անում են արանքում, կարող է ինչ որ մի ձեւ, բայց ինչ կարող ենք մենք անել, իհարկե ստեղծված իրավիճակում մենք ամեն միշտ պետք է գտնենք հնարավորություն, տեսեք մեքենաների պարագայում ենք, երբ որ մեքենաներով պայմանավորված արտահանումը դեպի Ռուսաստան աճել էր, ինչպես էին դա մեկնաբանում, տեսեք բոլորը խոսում են, որ աճելա, ասում ես աճելա մեքենաներով, ասում ես ի՞նչ տարբերություն, աճելա, չէ, եւ հիմա հենց մեքենաների պատճառով էլ, այո, հիմա պակասել, ասում են, հիմա ասում ես պակասես, չէ, ի՞նչ են ասում, ասում են
Դե բայց պակասելա, բայց դու այդպես մի նայ որ պակասելա, պակասելա նաև Ռուսաստանի տեսակարար կշիռը մեր արտահամա մեջ, ինչը մեր համար կարևոր է, դիֆերենս, այսինքն տպավորությունն է, որ մենք երկու կանոն ունենք, մենք միշտ ճիշտ ենք, եթե մենք ճիշտ չենք, մենք միևնույն է կգտնենք, թե ոնց անենք, որ մենք ճիշտ դուրս գանք, այնինչ, տնտեսությունը այդպեսի բաներ չի ներում, ստեղծված իրավիճակում մենք կարող ենք արկավիճակ ստեղծել, երբ որ արտադրող, արտահանվող մեքենաների հետ, ինչ որ ծառայություններ վաճառվեն նաև Հայաստանյան. Այսինքն ինչ որ ծառայություններ, ինչ որ մի ձև ավելանար այդ մեքենայի մեջ հայաստանյան գործոնը, դա կլիներ ֆինանսական ինստրումենտներ, դա կլիներ մասնագետների, մաստերների, այսինքն արտոնյալ պայմաններ վերանորոգված մեքենաների համար եւ ավելի մեծ տոկոսադրույք, հա, երբ որ ապրանքը բերում են եւ երկու ամսա մեջ են վաճառում, պայմանները կարային տարբեր լինեին, բայց ստեղծված իրավիճակում դու ինչ որ մի ձև կարային օգնել հարակից ոլորտներին, որպեսզի ոչ թե 3-4-7 գործարան մեջը փող աշխատեին, այլ մի ամբողջ ոլորտի համար նոր ճանապար բացվեր։ Հիմա ոսկու ադամանդի հետ կախված, արդյոք այդ ոսկու ադամանդը, երբ որ մենք անում ենք վերավաճառում ենք, այնտեղ ինքը ձևավորում է ինչ որ մի հատ հետաքրքիր նոր կապեր, նոր բանակցություններ, որպեսի վաղը մենք այդ հոսքի վրա բերենք աշխարհում աշխատող նույն ամերություններից, բերենք ներդրումներ, Հայաստանում դնենք վերամշակվող ադամանդ, վերամշակվող ոսկի եւ այլ, ու 2-3 ամիս հետո ասենք, գիտեք ինչ կա, ամբողջովին զրո արտահանվում է միայն Հայաստանում մի փոքր վերամշակված ոսկին եւ ադամանդը։ Նայեք, սա փոքրիկ վարժություններ է, երբ որ դու կպակասի արդյոք այդ վերարտահանումը, շատ հնարավոր է, բայց որի արդյունքում գոնե 2-3% այդ 300 միլիոնի մեջ կդառնա հայկական, հայաստանյան գործոնով։ Այնինչ այսօր մենք ունենք մի հատ իրավիճակ, երբ որ ամեն 6 ամիսը մեկ որպես փորձագետներ ստիպված ենք կամ մեքենաները Եվրոպայից կամ ուշտեղից եկե գնում են Ղազախստանից, դա մեկնաբանենք, կամ ինչ-որ ժամանակ հետո ոսկին, ադամանդ Ռուսաստանից գնում է Էմիրատներ, կամ շուտով, ասում եմ, պարարտանյութները գնալու են Աֆրիկա Հայաստանով, դա ենք սկսելու մեկնաբանելը, այսինքն մեր բոլորի գործողությունները իրենք պրոակտիվ չեն, իսկ փոփոխվող աշխարհում հաղթում են միայն այն ընկերությունները, ովքեր պրոակտիվ են։ Տեսեք, պետություններ կան, դիտավորյալ ամեն ինչ արել են, իրենց արտարժույթը պայմանական տրակասել են, ոնց որ Թուրքիան է, հա, Ճապոնիան, որպիսի ամեն ձևի խթանեն երկրի արտադրանքին, ամեն ձև, ամեն ինչ անեն, որպիսի այդ երկրի արտադրանքը նոր դիրքեր գրավի։ Ինչու է սա շատ կարևոր, փոխվող աշխարհում, երբ որ աշխարհը փոխվում է, լոգիստիկ կապերը փոխվել են, հնարավորություններ է ստեղծվել նոր շուկաներ ձեռք բերելու, իսկ մենք պահիտակ մեծ մոտ սխալ է, օրինակ նույն կենտրոնական բանկի քաղաքականությունը, որովհետև մենք մեր արժույթը չենք տրակացրել, ինչպես դուք եք ասում, այլ հետակառակը։ Ինձ դժվար կլինի ասել մի կառույցի վերաբերյալ սխալ աշխատանք, որը որ երկար ժամանակ ապացուցել է իր կայուն աշխատանքը, բայց միևնույն ժամանակ ես կարող եմ ասել, արտահանողի համար թե կենտրոնական բանկը, թե կառավարությունը ստեղծել են ոչ բարենպաստ պայմաններ։ Այսինքն մենք այսօր ունենք մի քանի գործոն, որով պայմանավորված Հայաստանի, Հայաստանում ստեղծել, ապրանք ստեղծել եւ արտահանումը ինքը ընդհանրապես ձեռնտու չի։ Հայաստանի շուկան այսօր ներմուծողի շուկա է եւ հետեւաբար գործարարը արագ կողնորոշվում է եւ հասկանում է, որ ավելավ է ապրանք չարտադրի, ինքը ներմուծմամբ զբաղվի, որովհետեւ դա ավելի հետաքրքիր բիզնես է դարձել, որովհետեւ Հայաստանում արտադրված ապրանքը 30-40%-ով ավտոմատ թանկ է, արտաժույթով պայմանավորված, աշխատ ուժը Հայաստանում թանկացել է, հա, եւ լոգիստիկ լուրջ խնդիրներ են առաջացել, ել չեմ ասում, ամեն օր գործարարը լսում է, որ մենք վեկտոր ենք փոխում, եւ գործարարը նստում մտածում է, արդյոք ինքը արժի այսօր հոսքագից բերի 10 տարվա պարտքի տակ մտնին լիզինգով, պայմանավորված լինելով, որ ինքը արտադրելու եւ արտահանելու է այն շուկաներ, որ ինքը կարող էր, այնինչ կարող է վաղը պարզվի ինքը պետք էր ուրիշ շուկայի համար ապրանք բերեր։ Հետևաբար, երբ որ քաղաքական գործիչները արտաբերում են ինչ որ նախադասություն, ենք պետք է հաշվի առնեն, որ գործարարը այդ ամեն ինչ, հա, վերլուծում է եւ դրա վրա իր պլաններն է կառուցում։ Բայց կարծեք թե քաղաքական վեկտորի փոփոխության մասին իշխանությունը գոնե շատ չի հայտարարում, պարոն Ալեքսանյան, ավելին, օրինակ նույն Եվրասիական տնտեսական միության անդամ ենք շարունակում մնալ, մենք տեսնում ենք, որ թեև Եվրամիության հետ կապված անդադար ասում ենք, գնում ենք այդ ինտեգրման ճանապարհով կամ տնտեսության դիվերսիֆիկացիա, բայց որքանով է անկում ապրել, օրինակ, արտահանումը դեպի Եվրամիություն, միշտ օրինակ Ռուսաստանի հետ, այո,
սարսափելի թվեր է դարձել։ Ու գիտեք ինչն է ամենավտանգավորը, որ նայելով այսօրվա թվերին Եվրամիությունը դեռ շուտ, հա, եթե չեմ սխալվում 19 թվականին որոշում կայացրեց, որ Հայաստանն արդեն այսու հետ զարգացած պետություն է եւ GSP GSP Plus-ը հանեցին որպես արտոնյալ պայմաններ, որը իսկ դրա հետևից էլ արտարժույթը 30-40% հայկական ապրանքը թանկացրեց, իր դրա հետևից էլ եկավ լոգիստիկ, ուրեմն խնդիրները Եվրոպա ապրանք հասցնելու հետ կախված, եւ արդյունքում, հա, գործարարը իր մնացել է մի ճանապարհ, ինքը ստիպված աշխատում է դեպի այն երկրներ, որտեղ որ ինքը կարում է, հա, ԵԱՏՄ երկրներով է փորձում, ի դեպ այստեղ նա փոքրիկ բախ կա, ես եթե կարելի է այդպես փոքր մեջբերեմ, ու որտեղ ինքը շատ կարևոր է, մենք մի քանի անգամ սրա մասին խոսել ենք, կանոնավոր արտահանում ԵԱՏՄ երկրներ Հայաստանը չունի, սա էլ է շատ կարևոր, մենք վաճառում ենք Հայաստանի հայերը Ռուսաստանի հայերին ապրանք են փոխանցում, այսինքն այդ գյուղ վերամշակված գյուղ մթերքը սպառվում է հայերի կողմից, այսինքն մենք այնտեղ ասել որ գնացել ենք դիրքեր են գրավել, որտեղ եթե նայեք կետերը վաճառքի, դա մեծ ամասնությամբ Մոսկվան է, Կրասնադարն է, Ռաստովն է, Աստրախան, այսինքն որտեղ հայերն են, այսինքն մենք չենք վաճառում Եմալանենիսկի ավտոնոմնի օկրուգում, որտեղ այնտեղ հայերը քիչ են, այնտեղ թուրքերն են շատ, բայց ինչի՞ չենք վաճառում, եթե այնտեղ ցանցը կա, ինչի՞ չենք այնտեղ մտել, որովհետև ելեմ կրկնում, մեր առելի մեծ կտորը վաճառքի արտահանման, դա Հայաստանի հայերը վաճառում են Ռուսաստանի հայերին, հիմա սա ինչա կարևոր վերլուծել հասկանալ, տպավորությունն է, որ դիվերսիֆիկացիան նորից հայերով պետք է անենք, այսինքն եթե մենք որոշել ենք ապրանք վաճառել Միացյալ Նահանգներ, պետք է վաճառենք միայն Լոս Անջելես, միայն Փարիզում կարող ենք, կամ Ֆրանսիա, Լիոն, այնտեղ որտեղ որ հայերը մի քիչ ավելի մարսել, որտեղ հայերը մի քիչ ավելի շատ են, հիմա կարող է Իրանով գործարարը այդ ամեն ինչը փոխել, ոչ, հենց այստեղ է որ պետությունը իսկապես լուրջ ռազմավարություն ունենա, երկարաժամկետ, ոչ թե սիտուատիվ, կամ մի գործարարի կողքին եւ ասի եղբայր, կլինի դու 85000 ապրանք չարտադրես եւ արտանես, որտեղ դրանով շատ բարդ է աշխատանքը, ես ինքս որպես պետություն որ ուղեցույց եմ մշակել, արտահանում ենք արաբական եմիրություններ այս 4 ապրանքը, ու ես ինքս սուբսիդավորելու եմ այդ ապրանքի քո ուրեմն հաջողված պայմանագրերը, ոչ թե պրոցեսը, այլ հաջողված պայմանագիրը, արդյունքում մենք մրցակցային դաշ նույնիսկ ներքին շուկայում կստեղծենք, սա ինչի համար է կարևոր, որտեղ մշտապես աջակցվող գործարարը եւս պետության համար երկար խաղի կանոններով հետաքրքիր չի, մենք պիտի ունենանք չէ՞ տատամներով գործարարին, որ կարող է դուրս գա միջազգային շուկա, ինչի համար մեր առաջի հարցում, երբ որ դուք ասեցիք ՏՏ ոլորտի վերաբերյալ, որտեղ մենք մշտապես աջակցում ենք եւ արդյունքում չենք ձեռք բերում լուրջ մրցունակ, հա, մեծ քանակությամբ գործարարներ, բայց եթե մենք սկսենք նաեւ ներքին դաշտում մրցակցություն դնելը կամ արտաքին շուկա դուրս գալու համար պայմանները մրցակցային սարքենք պետության կողմից աջակցվող ծրագրերով, այսինքն սուբսիդավորենք կամ օգնենք աջակցենք միայն արդյունքը, ոչ թե պրոցեսը, այստեղ եւս կարա վեկտոր փոխվի դեպի լավը։ Պարոն Ալեքսանյան, լավ, ի վերջո Հայաստանի տնտեսությունը մեկ բազմիցս, այսպես վերջի շրջանում էլ էկոնոմիկայի նախարար փոխեցինք, այսօր լսեցինք նոր միասին էկոնոմիկայի նախարարի խոսքը, Հայաստանը ստեյության նաև տնտեսության մեջ որոշակի այսպես անվտանգության բաղադրիչ է, հա, ստեղծում կառուցողական մթնոլորտը ստեղծելու առաջարկով է հանդես գալիս, ասում է, որ Հայաստանը իր անվտանգությունը նաև տնտեսության մեջ, հա, տնտեսության մեջ պիտի տնտեսությունով նաև պայմանավորված լինի դիվերսիֆիկացիան, առհասարակ ինչ քայլեր են արվում, որովհետև մենք տպավորություն է, որ անդադ խոսում ենք, բայց այլը տեղը չի շարժվում, ասում ենք օրինակ եվրո միության չափորոշիչներին համապատասխանեցնենք մեր ապրանքները, որ նախարարությունը շատ լուրջ դեմքով ասում ենք այս ուղղությամբ շատ կոնկրետ աշխատանքներ է իրականացնում, բայց պարզվում է, որ նույնիսկ մեր կոնյակը ռուսական շուկայում լուրջ խնդիրներ ունի, գիտեք ամիսներ առաջ հայտարարությունը փաստ եղավ, թե ինչպես օրինակ նույն սպիրտը Հայաստան վերվում, թե Հայաստանը խաղողի պակաս չուներ, օրինակ դա հենց այդ դա է խնդիրը, երբ որ մենք պետք է ունենանք գերակա ապրանքատեսականիներ, որոնք ազգային բրենդի մասին են խոսում, հա, պետական բրենդի մասին են խոսում, հենց արտահանումը ինքը հենց այդպես չէ, էլի արտահանումը ապրանքից զերփազատվելը չի սահմանից դուրս, տպավորությունը, եթե մենք մեր ապրանքը շպրտեցինք սահմանից դուրս, արտահանեցինք,
Իհարկե, շատ կարևոր է, թե ցանկացած մեկ ապրանք հաջողված արտաքին շուկայում ճանապարհ է բացում այլ ապրանքի համար ու պարտադիր չէ այդ նույն ոլորտից. Հաջողված ՏՏ ոլորտում պրոդուկտ է, հենց այն ասացի, ինքը ճանապարհ կբացի այլ մեր պրոդուկտների համար, հաջողված հայկական սերիալը, հայաստանյան սերիալը միջազգային շուկայում, ինչպես Թուրքիան է անում, հա, ինքը ճանապարհ է բացում այլ ապրանքների համար, հետևաբար այս ամեն ինչը կոմպոնենտն են տնտեսական դիվանագիտության։ Տեսեք, ինչու է դա ամեն ինչը առաջ չի գնում, որովհետև մի հատ առելի ոնց ասեմ բլոկ կա, որը կոչվում է տնտեսական դիվանագիտություն, որի մեջ մտնում են ներդրումները, արտահանումը, միջազգային կառույցների հետ համագործակցությունը, փորձագիտական դիվանագիտությունը, մեդիա դիվանագիտությունը, այդ ամեն ինչը այո, կոմպոնենտն են երկրի տնտեսական անվտանգության։ Ճիշտ է, այդ ամեն ինչը հնչեցվում, բայց եկեք լավ հիշենք, վերջի օրերին հավաքվել են մեր բոլոր դեսպանները։ Ճիշտ է։ Եվ քանի անգամ դուք լսեցիք, որ խոսվեց տնտեսական կոմպոնենտի մասին։ Հայտարարություն այնքան սակավ է, այնքան ողջ։ Տեսեք, միջև այսօր գործում է կառավարության որոշում, որով որ մեր դեսպանները պետք է ամեն տարի հաշվետվություն ներկայացնեն ներդրումներով, արտահանումով եւ տուրիզմով։ Որոշումը չի եղել, չի համարվել, բայց քանի տարի է այդ որոշման հետ կախված, առաջընթաց չկա։ Հարց է առաջանում, չէ՞, այդ ո՞նց եղավ, որ աշխարհի բոլոր դեսպանները տնտեսական շահի մասին խոսում են, բոլոր դեսպանները, նույնիսկ մեր երկրում։ Շատ դեպքերում ենք ասում, Հայաստանը փոքր երկիր է։ Հայաստանը շատ փոքր երկիր է, բայց աշխարհի բոլոր խոշոր խաղացողները Հայաստանը ամենամեծ մեծ դեսպանատները ունեն։ Հա? Այո։ Իսկ մենք այդ մեծ խոշոր երկրներում փոքր դեսպանատներով նույնիսկ չեն կարողանում մեր տնտեսական շահը կարողանանք ձևավորել։ Իսկ այսօր պրակտիկան ցույց է տալիս, որ միայն ես կարող եմ ասել, այստեղ համաձայնվել մեր նախարարի հետ։ Ասում եմ, մեր կենսունակությունը կախված է Հայաստանի Հանրապետության տնտեսությունից։ Ինքը ամբողջովին ճիշտ է, ձեզ ավելին ասեմ, եթե մոտակա 6-ից 8 ամիսը Հայաստանը չհստակեցնի իր տնտեսական դիվանագիտության շահը աշխարհում վեկտորներով, չկարողանանք 1-ից 2 տարվա մեջ ամրագրենք այդ ամենը, աշխարհում հարց առաջանալու, այս պետությունը ինչի՞ ամես պետք։ Տեսեք, ընդհանրապես թեթև ինչ որ իրադարձություն առաջացավ Սիրիայում, հա, այդ փոքրիկ ինչ որ ծովափի հետ կախված, իհարկե զոհերով ցավոք սրտի եւ այլն, բայց հետո դրանից հետո Իսրայելը անցավ ինքը հարձակվեց, ոնց ասում ապա պաղեստինյան հակահարձակման, հա, ու ամբողջ աշխարհում կոսմետիկայի ոլորտում հաշվարկ էին արել, եթե Իսրայելում ձգձգվի այդ ամեն ինչը, ինչ կկատարվի։ Այսինքն ամբողջ աշխարհը դրատվամիջոցները պատերազմից էին խոսում, տնտեսագետները, գործարարները, ասոցիացիաներն ասում էին, լսեք, ռիթեյլը ասում էր, բա ո՞նց է լինելու, Իսրայելից կոսմետիկա չի գալու։ 44 օրվա պատերազմի ժամանակ մեկը մի հատ հարց չտվեց, իսկ Հայաստանից այս ապրանքը ոչ իգա մենք ո՞նց ենք ապրելու։ Դա եղավ մեր ներքին ցավը։ Հետևաբար, սա չէ որ սիգնալներ է, որ մենք պետք է հասկանանք, որ աշխարհում Տայվանի հետ կախված արդեն հաշվարկ կա։ Եթե այնտեղ հանկարծ ինչ-որ մի հատ պատմություն սկսի, աշխարհի վրա ինչքան է նստելու այդ փոքրիկ փոքր փոքր պետության, հա, ազդեցությունը մնացած ամբողջ գլոբալ տնտեսության վրա։ Հետևաբար, այո, այստեղ մեր նախարարը ամբողջովին ճիշտ է, մնում է մենակ, գիտեք ինչ, շիշ խոսքերի հետևում հայտնվում գործիքակազմ։ Արագ մենք հասկանանք տնտեսական դիվանագիտության տեսանկյունից, Հայաստանը որ վեկտորներն է նշանակում որպես անվտանգության ուղիներ, ինչ աշխատանքներ են այդ ուղությամբ կատարվում, ու ամենակարևորը եկեք հասանք հետևյալին։ Մեր երկիր ներդրումները գալու են միայն այն դեպքում, երբ որ կա արտահանում։ Եթե դու իհարկե չունես հատուկ ցուցանիշ, որ ամեն տարի 10 անգամ աճում ես որպես բնակչություն, իսկ մեր մոտ դա բացասական է, հա, վեկտորը, արտահանումն էլ գնալով նվազում է։ Հետևաբար դու կարող ես միայն ցույց տալ, ասել, իմ երկրում ստեղծված ապրանքը 40 երկրում վաճառվում է, ու միայն դրա հաշվին կարող ես բերես ներդրումներ, իսկ օտարերկրյա ներդրումները դրանք դառնում են տնտեսական ամոդակության կարևոր գործոն, օտարերկրյա ներդրումներ, տրանսպորտային հաբ եւ այլ եւ այլ։ Իդեպ այդ տրանսպորտային հաբի հետ կախված շատ կարևոր է նաեւ դիտարկել կենտրոնական Ասիայի դերը այսօր բարձրացված, որտեղ ամբողջ աշխարհում ձևավորվում է եւս մի հատ ունիկալ տրանսպորտային ուղի, որը որ անցնելու է ամբողջ կենտրոնական Ասիայով, եւ շատ կարեւոր է, որ Ադրբեջանը Հայաստանի շեղում է ստեղծված օրակարգով, բայց ինքը ակտիվ այնտեղ մասնակցում է, որ հենց Իրանով անցնի այդ ամեն ինչը։ Իսկ մենք ունենք ունիկալ հնարավորություն 2-3 տարվա մեջ այդտեղ հայտնվելու։ Չհայտնվելը նշանակում է նորից հետ ընկնել։ 24 թվականի առաջին 3 ամիսներին գործազրկության մակարդակը աճել է
այսպես պաշտոնական վիճակագրական կոմիտեի տվյալներն են բերում, հասնելով 15.5%-ի, ինչպես եք սա գնահատում, հատկապես որ Հայաստանը արդեն մի քանի տարի բարձր տնտեսական աճ է գրանցում, որն է նման հակասության պատճառը, պարոն Ալեքսանյան, որ տնտեսությունն աճում է, գործազրկությունը նույնպես։ Այստեղ մի հատ շատ հետաքրքիր երկու կոմպոնենտ կան, գիտեք, այս հարց ավելի շատ ամեն ոլորտի հարցերը իրենք ունեն իրենց ոլորտի մասնագետները, ես միայն բիզնեսի տեսանկյունից կարող եմ այդ ամեն ինչին անդրադառնալ ու համոզված եմ մեր տնտեսագետ գործընկերները նաև ունեն իրենց տեսակետները, այստեղ շատ կարևոր է դիտարկել, որ աշխատաշուկայում կան գլխավոր խաղացողներ, գլխավոր խաղացողներից է պետությունը, հա, երբ որպես գործատու Երբ որ պետությունը ձևավորում է առելի մեծ քանակությամբ, հա, ուղություններով աշխատավարձերի ավելացում, ինքը աշխատաշուկայում եղանակ է փոխում, դրական իմաստով, հանկարծ չմտածեք ես դեմ, որ մեր մոտ աշխատավարձները բարձրանան, ոչ, բայց պետք է գիտակցենք, չէ, եթե ազդակը, որ դու ուղարկում ես, ինչի մասին է, մարդը մտածում է ինքը ինչ-որ մի տեղ գնա վաճառող աշխատի, հա, ստանա 150,000 պլյուս տոկոսով աշխատավարձ, այնինչ պայմանական ինքը կարա հանգիստ գնա 250-300,000-ով ոստիկան աշխատի, հա, այնտեղ իրեն ամբողջ օրը ասելու են ինչ ա եղել, ուրա վաճառքները, ինչի՞ չես դուր բացել եւ այլ եւ այլ, ստրեսային իրավիճակ է, հա, կամ նույն գործարանում աշխատել է եւ այլ եւ այլ, այստեղ ավելի ապահով իրավիճակ է, հա, պայմանական ապահով, հա, որովհետեւ այնպես չի, որ վերջի իրադարձությունը ցույց տվեցին, այնպես չի, որ այդ գործն էլ բավականին ապահով է, հետևաբար աշխատաշուկային իրավիճակ է սկսում փոխվելը ու մարդու վերաբերմունքը աշխատանքին սկսում է փոխվելը, մարդ ուզում ավելի քիչ աշխատի, ավելի շատ վաստակի ու չէ՞ որ դրա մի հատ կտակը կարելի է մտնել ուրիշ վեկտոր դնել, թե ինչքանով է աճել Հայաստանում վերջի 5 տարվա մեջ տոտալիզատորների գործոնը, հա, առելի մեծ քանակությամբ մարդիկ ամեն օրվա կարգավիճակով գտնվում են, հա, այդ խաղադրույքների դաշտում, սա շատ կարևոր գործոն է, այսինքն մենք ավելի շատ ազդակներ ենք ուղարկում, որ դու ավելի լավ է փող բռնելու կոնցեպտով գնա, անձրևա գալիս, մեկ տաքսի քշի փող աշխատի, պահիտակ կարողանում ես ընկեր գտնել iPhone վաճառել Ռուսաստանում, այդ գործը արա, պահիտակ, այսինքն այդ փող կցնելու կոնցեպտը չպիտի քարոզվի, հակառակը մենք պիտի գնանք, մենք ինչի՞մ ես, սա հենց այնպես չէ, որ մենք գոռում ենք փորձագետները, որ ժողովուրդ ջան, տնտեսության ողնաշարը պետք է դառնա արտահանող արտադրողը, որովհետև այնտեղ կարգու կանոն ա գալու, երբ որ դու մարդու բացատրես, որ եղբայր, այո, պահիտակ դու կարող ես ինչ-որ միտեղ սեզոնային աշխատանքով գնաս, միտեղ պայմանավորված 400,000 դրամ փող ստանաս, բայց հետո 8 ամիս անգործ ես մնալու, արի այստեղ 250,000-ով կամ 200,000-ով ամեն ամիս աշխատի, որը քեզ 5 կտա գոնե քո պարտքերդ փագես, առելի մեծ են ախր այդ բանկերում մարդկանց պարտքերը, հա, հետևաբար մենք պետք է առաջի գործոնը դա դիտարկենք, երկրորդը վականսիա կոչեցյալը ինքը շատ կարևոր է, հա, աշխատաշուկայում հայտնվում են թվեր, որոնք չեն համապատասխանում իրականությանը, այսինքն պայմանական մարդը ուզում է գտնի գլխավոր տնօրեն 150,000-ով, որը անհնար է այսօր պատկերացնել, հա, ու ամենա կամ մտնի այդ պատասխանատվության տակ այդքան ծածր աշխատավարձ։ Ես այստեղ մի քիչ ուզում աջակցեմ մեր ՏՏ ոլորտին, որտեղ ես պատկերացնում ինչքան իրենց բարդ է լինելու մոտակա 5-6 տարվա մեջ աշխատուժ ներգրավել իրենց մոտ, որովհետև արդեն մենք ունենք ազդակներ, որ ուսուցիչներ չկան մանկավարժականում այդ ուղություններով, հետևաբար ինչ որ ժամանակ հետո մենք չենք ունենալու ուսուցիչներ մարզերում եւ նույնիսկ Երևանում ճշգրիտ գիտելիքների տեսանկյունից, հետևաբար մենք քիչ աշակերտներ ենք ունենալու, որպեսզի կարողանան դուրս գան գնան բույց, հետո գան ՏՏ ոլորտ, հա, այսինքն այդ չէ՞ դա շղթա է, էլի, այսինքն աշխատաշուկային վերաբերվել միայն սոցիալական կոմպոնենտ, ես ուզում եմ մենք մի հատ այստեղ փոքրիկ ռեստարտ անենք, էլի, գոյություն չունի սոցիալական բլոկ, ինչպես իրեն անվանում են, ինքը շատ պայմանական է, կրթությունը, առողջապահությունը, այդ ամեն մարդու զբաղվածությունը, հա, աշխատանքը, այդ ամեն աշխատանքի ոլորտը, այդ ամենը տնտեսության մասին է, հա, եւ գործարարը ինքը շատ հստակ այդ ամենի հետ առնչվում է ամեն օր, ու երբ որ մարդը ավելի հակված է ժամանակավոր աշխատանքի, աճելը, որովհետեւ իրանք ժամանակավոր աշխատանք են ուզում, մարդը չի ուզում գնա երկար միտեղ աշխատի, որտեղ կարող է պահիտակ ինչ որ մի բան միտեղ կարողնա կպցնի, սեզոն եկավ, մի բան կպցրեց, սեզոն եկավ, ինքը կարող է գնալ, ինքը վատ է հնչում դա,
Բայց դիտավորյալ եմ ես օգտագործում այդ կապակցությունը, որ մենք գիտակցենք, որ դու չես կարող դրա վրա երկարատև հարաբերություններ կառուցել։ Հա, առիլ մեծքանակության մարդիկ ինձ բիզնեսը կառուցել էին նրա վրա, որ հավերժ Վրաստան, Ռուսաստան հարաբերությունները լինելու են վատ։ Հաշվի չառնելով, որ երկուսն էլ ուղափար են, երկուսն էլ շուտվանից իրար հետ լուրջ հարաբերությունների մեջ են, եւ այսօր ավելին քան բարվոք իրավիճակ է ստեղծվում Վրաստան-Ռուսաստան հարաբերությունների մեջ։ Հետևաբար չվերթները վերականգնեցին, ու այն մարդիկ, որ բիզնես էին կառուցել, որ ամեն օր իրենք պետք է Զվարթնոցից մարդուն վերցնեն, տեղափոխեն Թիֆլիս, հա, Թբիլիսի, այդ բիզնեսը տարակեց։ Ու հիմա ասում են, դե պետությունը մի բան պիտի անի։ Եղբայր, ո՞նց կարող ես պետությունը մի բան անի այն ժամանակ, երբ որ դու ամբողջովին քո բիզնես պրոցեսը կառուցել ես ժամանակավոր երևույթի վրա։ Հետևաբար, այո, այստեղ պետությունը ուներ ընդամենը մի գործոն։ Ամեն ինչով նպաստեր կայանալու ավելի լուրջ ոլորտներին։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, լուրջ ոլորտը դա արտադրող, արտահանող ոլորտն է։ Լինի դա բարձր տեխնոլոգիաների ոլորտում, լինի գյուղմթերքի ոլորտում, եթե մենք մեր ուժը չենք դնելու արտադրող, արտահանողի վրա, մենք նույնիսկ վաղը խնդիր ենք ունենալու համալսարաններին, քոլեջներին, դպրոցներին պայմանական պատվեր ներկայացնելու։ Լավ, կներեք, ում պատրաստվի այսօրվա մեր կրթությունը, չէ՞ որ կրթությունը, կրթական համակարգը պատրաստում է կադրեր 7-8 տարի հետո տնտեսության համար։ Ինչպես է լինելու 7-8 տարի հետո Հայաստանի տնտեսության կառուցվածքը։ Ոչ ոք չի գիտի, որովհետև երկար խաղի կանոններ ոչ ոք չի ուզում սահմանի։ Հիմա էլ բացի դրանից մենք մի հատ էլ ավելի վտանգավոր տեղ ենք մտնում, որը որ կոչվում է նախընտրական գոտի, հա՞։ Բայց հեսա բոլորը կգան տնտեսական ծրագրերով, պարոն Ալեքսանյան։ Ու այդ բոլորը դառնելու է կենասների մի հատ մեդիա աղմուկ։ Ու քեշ գործարարը ասեց ուրախալի լսելու, ասելու տենաս, ես ո՞ր մեկի կենասը։ Ոչ, բացելու է ծրագրերը տեսնի կոնկրետ։ Ոչ, կարդալու է եւ ասելու է եկեք, ես այնքան եմ սպասում նրան, որ երբևիցե մեր մոտ կլինեն բանավեճներ եւ երբևիցե մեդիա փորձագետները, մեդիա հարթակները, ես ամեն անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր ալիքին տնտեսության հատուկ ուշադրության ուշադրությամբ անդրադառնալու համար, որտեղ մենք պետք է սովորենք, որ ցանկացած մարդ, երբ որ պայմանական, հա, իշխանական ուժը գալու է ինչ-որ ծրագրով, շատ կարևոր է նաև ասել, ախր 8 ամիս առաջ սա էիք ասում, սա ստացանք, հիմա էլ սա եք ասում, շատ կարևոր է դա։ Դա ոչ թե օպոնենտը պետք է ասի, նույնն էլ ի դեպ ասած ընդդիմադիրին նշանակություն չունի, ընդդիմադիրն է կարող է գա բարձր կենասներով, հա, բայց դրա տակ դու ինչ ռեսուրս ես դնում, որտեվ այն ճառերը, որ Հայաստանի բնակչությունը 5 միլիոն է դառնալու, կամ մենք կտրուկ հեսա ավելացնում ենք, ոնց որ դուք լավ ասեցիք հաղորդան սկզբում, ասեցիք, որ Հայաստան ավելացրել է արտահանումը դեպի Էմիրատներ, ու այդտեղ երկու վերամշակող արտահանող գործարար, ասում արդյունք եկավ էլի, որովհետև ինչու մենք ոչ մեղրն ենք բարձրացրել վաճառել, ինչու մենք չենք արտահանել մեր շոկոլադը, ինչու չենք արտահանել մեր թեյերը, ի դեպ ասած բավականին որակյալ այսօր գինիների հետ կախված լուրջ միջոցառումը Հայաստանում իրականացվում, հա, ու մարդիկ ապշած են, միջազգային խաղացողները ապշած են, որ այդ որակի գինի կա Հայաստանում։ Ժողովուրդ ջան, սա ոչ թե եսը բարձրացնելու համար է, սա ապտակ է։ Երբ որ պարզվում է, որ լուրջ փորձագետը դրսից գալիս եւ ասում է դու բարձր որակի գինի ունես, ինչի՞ չես բերել միջազգային շուկա, դա նշանակում է մենք բաց ենք թողել լուրջ զարգացման վեկտոր։ Այնինչ զբաղված ենք մեքենաները Ղազախստան հասցնելով, ռուսական ոսկին Էմիրատներ հասցնելով, ու այդ ամեն ինչը Խառնենք, պարոն Ալեքսանյան։ Ու այդ ամեն ինչ իրար հետ մեկնաբանելով, հա՞։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսանյան։ Առաջինի տաղավարում զրուցում էի բիզնես փորձագետ Նարեկ Ալեքսանյանի հետ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։
Ինչ ես դեմքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր պետքից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի որը կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություններ մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական ու միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ը, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք եւ ոչինչ չի կարող սահմանափակել ձեր ժամանակին ու որակյալ տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից, Հայաստանի տարբեր բնակավայրերից, մեկնաբանություններ աշխարի տարբեր հատվածներից։ Առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները մենք լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Պեղումներ են իրականացնում տեղավայրերում, որտեղ Արտաշես թագավորը հիմնել է քաղաքը մեր թվարկությունից առաջ երկրորդ դարում։ Այս պահին աշխատում ենք մի տարածքում, որտեղ նախկինում ոչ ոք չի աշխատել։ Հայաստանն այն երկիրն է, որը շատ կարևոր տեղ է զբաղեցնում պատմության մեջ։ Գերմանիայում մենք դեռևս դպրոցում ենք սովորում Հայաստանի մասին։ Մենք չենք փնտրում ոսկի, մենք տեղեկություններ ենք հայթայթում առօրյա կյանքի վերաբերյալ։ Մենք շատ լավ հիշողություններ ենք տանելու մեզ հետ։
Շարունակում ենք աշխատանքը։ Հոգուտ Հայաստանի Հանրապետության կփոխանցվի շուրջ 5 միլիոն ԱՄՆ դոլար։ Դատախազությունը կնքել է հերթական հաշտության համաձայնությունը։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործառայթի շրջանակներում 24 թվականի սեպտեմբերի 9-ին կնքել է հաշտության համաձայնություն, որով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին փոխնախարար Ալիկ Միրզաբեկյանը եւ նրան փոխկապակցված անձինք պարտավորվել են Հոգուտ Հայաստանի Հանրապետության փոխանցել 200 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ շուրջ 500 000 ԱՄՆ դոլար, տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունից։ Տեղեկացնենք, որ 20 թվականի հոկտեմբերի 8-ին գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում որոշում էր կայացվել Ալիկ Միրզաբեկյանին պատկանող գույքի առնչությամբ սկսել ուսումնասիրություն։ Պատասխանողների ներկայացրած լրացուցիչ նյութերի եւ դիրքորոշումների հիման վրա Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին փոխնախարար Ալիկ Միրզաբեկյան և նրան փոխկապակցված անձանցից պահանջվել է Հոգուտ Հայաստանի Հանրապետության վերադարձնել 5 անշարժ գույք, 1 տրանսպորտային միջոց, 12 բանկային ավանդ և պարտատոմսեր 20.384.000 դրամ, որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ 54.210.000 դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում, փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնելու բռնագանձել։ 24 թվականի օգոստոսի 30-ին Շահագրգիռ Ռանձանց կողմից ներկայացվել է վարույթը հաշտության համաձայնությամբ ավարտելու վերաբերյալ դիմում։ 24 թվականի սեպտեմբերի 9-ին կնքվել է հաշտության համաձայնություն, որով պատասխանողները պարտավորվել են Հոգուտ Հայաստանի Հանրապետության փոխանցել 200 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ, ինչը կազմում է հայցագնի 79%-ը։ 24 թվականի սեպտեմբերի 11-ին գլխավոր դատախազության և պատասխանողների միջև կնքված հաշտության համաձայնությունը ներկայացվել է հակակոռուպցիոն դատարան հաստատման քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով նշված հաշտության համաձայնությունը դատարանի կողմից ենթակա հաստատման 1 ամսյա ժամկետում։ Երեք ազգային ժողովում հարցու պատասխանը ընդդիմության եւ կառավարող խմբակցության ներկայացուցիչների միջև բավականին թեժ էր։ Հարցեր էին բարձրացնում Հայաստանում հանցավորության մակարդակի բարձրացման վերաբերյալ։ Նրանց տպավորությունը կամ պնդումը կամ վիճակագրության վերլուծությունն այն էր, որ Հայաստանում հանցավորության մակարդակն էականորեն աճել ու շարունակում է աճել։ Այսօր կառավարության նիստում ընդգծեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանից հետաքրքրվեց պաշտոնական վիճակագրությունն ինչ է այսում այս թեմայով։ Դատախազը նշեց, 24 թվականի առաջին կիսամյակում առանձնապես ծանր հանցագործությունների թիվը աճել է 17.8%-ով։ Եվ մենք վերհանել ենք օբյեկտիվորեն այն հանգամանքները, որոնք նպաստել են հանցավորության աճին, եւ դրանից բացառել ենք օրինակ վիճակագրության վարման կարգի փոփոխությունը, ենթադրենք վերսկսված վարույթները։ Մենք ունեցել ենք հազարավոր, 10,000-ավոր վարույթներ կասեցված, որոնք վերսկսվել են, եւ դա չի նշանակում, որ այդ հանցագործությունները կատարվել են դիցուք 2022 թվականին։ Դրանք նախկինում 30 տարիների ընթացքում կասեցված վարույթներն են, որոնք ամբողջությամբ լցվեցին վիճակագրության մեջ։ Հանկարծամահու ներնային, որի մասին կառավարության նիստում խոսելու առիթ ունեցել ենք, դրանք դարձան առանձնապես ծանր հանցագործությունների վիճակագրության ցուցիչներ, բայց այս ֆորմալ ավելացումներից բացի մենք իհարկե ունենք խորքային պատճառներ, եւ դա դրված է նաեւ ներքին գործերի նախարարության բարեփոխումների օրակարգում, բացի այդ մենք միջնորդագրերով յուրաքանչյուր կոնկրետ դեպքում, օրինակ թմրամիջոցների հետ կապված քրեակատարողական հիմնարկներում, փակ հաստատություններում, բանակում եւ մյուս բոլոր դեպքերում, երբ որ նում ենք խնդիրներ, ուղարկում ենք ներքին գործերի նախարարություն միջնորդագրեր առաջարկելով բովանդակային վերհանումներ։ Բացի այդ, մեզ մոտ տեղի ունենում օպերատիվ խորհրդակցություններ հենց բովանդակային պատճառները վերհանելու համար, թե չի ասել, որ միայն ֆորմալ պատճառներ են, դա իհարկե անազնիվ կլինի։ Վարդապետյանը նաև հավելեց, որ 23 թվականին 22 թվականի համեմատությամբ հանցավորության աճեր գրանցվել, բայց 24 թվականի առաջին կիսամյակի ընթացքում մենք ունենք հանցագործությունների նվազում։ Նա ներկայացրեց ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնի տրամադրած վիճակագրությունը, ստայդեմ 24 թվականի առաջին կիսամյակի ընթացքում գրանցվել է հանցագործության 18818 դեպք, մինչդեռ 23 թվականի նույն ժամանակահատվածում 19891 դեպք էր գրանցվել։
18818 դեպքից 81.7%-ով ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործություններն են, այսինքն նվազ ծանրության դեպքեր, երբ առավելագույն պատժի ժամկետը չի գերազանցում 5 տարին։ Այն դեպքում, երբ դատախազի հիմնականում գործ ունեն կենցաղային հանցագործությունների հետ, ծանր հանցագործությունները եւս նվազել են 8.2%-ով, բայց դրան հակառակ ունենք մեզ անհանգստացնող վիճակագրություն, աճել են առանձնապես ծանր հանցագործությունները, դրանք 17.8%-ով աճ են գրանցել։ Ինչն է մեզ համար մտահոգիչ եւ վերլուծության ինքնուրույն առարկա կդառնա տարեկան հաղորդման մեջ, այն, որ զենքի գործադրման առանձնապես ծանր հանցագործությունների դեպքերի աչկա, ասաց Վարդապետյանը, հավելելով, որ այս մասով օպերատիվ աշխատանք է կատարվում ազգային անվտանգության ծառայության եւ ներքին գործերի նախարարության հետ, եւ յուրաքանչյուր առանձնապես ծանր հանցագործության դեպք մահվան ելքով հրավիրվում է օպերատիվ խորհրդակցություն։ Վարչապետն իր հերթին հավելեց. Եվ ըստ էության սա ինձ համար կարևոր ինֆորմացիա էր, որովհետեւ ես որ ճիշտ ասեմ, երեք ազգային ժողովը մտածում էի, որ միթե ասենք ինչ որ բան է տեղի ունեցել եւ տեղի ունենում, որը մեր ուշադրությունից վրիպել է, եւ այդ առումով սփոփիչ է, որ այդպես չի, որովհետեւ ներքին գործերի նախարարի հետ մենք վերջին 6 ամիսներին ըստ էության հիմնականում կենտրոնացած ենք հրազենով զենքի, որովհետև տեսեք, եւ տակնապն էլ ինչից է, միջալոց ասեմ ձեզ, ենթադրում եմ նույն մեխանիկան, որովհետև լրատվամիջոցը բացում է ստեր մեզ կրակոցը հնչել, դա արդեն սովորականից ավել տակնապ է, ոնց էսովա կրակ է, խեյա կրակ է, ոնց է կրակ է, եւ դեպքեր են եղել, որ մենք ասենք շաբաթվա մեջ 1-2 այդպիսի դեպք ենք ունեցել, ինչը իհարկե հետո պարզվում է մի մասը բանից, այդ գազային ատրճանակներ են եւ այն, բայց էական չի, ասենք մարդ կրակոց լսեց, իր համար արդեն սա տակնապ է, իսկ մյուս մասերով մենք փաստորեն իրադրությունը ոչ միայն, ինչպես ասում են, վերահսկողության ներքո է, այլև իսկապես վերջին շրջանում ես գիտեմ, որ մի քանի հատ շատ լուրջ բացահայտումներ են եղել թմրամիջոցների տարածման ցանցի Telegram բանի ալիքների միջոցով, եւ այդտեղ էլ, այո, ես գիտեմ, որ մենք կարողությունների որոշակի բան ունենք, աճ ունենք, եւ նաեւ ընդ որում այդ կարողությունների աճը, ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի փաստի վրա, որը գուցե թե մենք չենք նկատում։ Վերջին շրջանում մենք աղմկոտ վերջին 1-1.5 տարվա ընթացքում 2 մարդու առևանգման դեմք ենք ունեցել փրկագնի պահանջով, եւ 2 դեպքն է բացահայտվել է, ընդ որում տուժողը ողջ առողջ վերադարձել են, տուժողները ողջ առողջ վերադարձել են իրենց ընտանիք։ Ես ուզում եմ, որ մենք գնահատենք սա։ Վարչապետը անդրադարձավ նաև 44-օրյա պատերազմից հետո անհետացած մեծ քանակությամբ զենքին։ 44-օրյա պատերազմից հետո ունենք անհետացած զենքի մեծ քանակ, ասաց վարչապետը, ապահովելեց, որ հարցը քննարկվել է նաև անվտանգության խորհրդում, իսկ ներքին գործերի նախարարին հանձնարարականներ է տվել ապօրինի զենք զինամթերքի փնտրտուքի հետ կապված մեթոդաբանությունները վերանայելու հարցով։ Այն մեթոդաբանությունները, որոնցով մենք աշխատել ենք, իրենք այլևս չեն համապատասխանում նոր մարտահրավերներին, եւ պետք է ասեմ, որ նոր մեթոդների կիրառության որոշակի ոչ մեծ, բայց արդյունքներ կան, ասաց վարչապետը։ Այս եւ այլ հարցեր այս պահին տաղավարում քննարկելու է Մարդար Հայաստան կուսակցության նախագահ Փաստաբան Նորայր Նորիկյանի հետ։ Պարոն Նորիկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Սկսենք կարևոր հաղորդագրությունից։ Գլխավոր դատախազությունը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործառույթի շրջանակում փաստորեն հաշտության համաձայնություն է սեպտեմբերի 9-ին կնքել, որով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին փոխնախարար Արիկ Մերզաբեկյանը եւ նրան փոխկապակցված անձինք պարտավորվել են հոգուտ Հայաստանի Հանրապետության փոխանցել 200 միլիոն ՀՀ դրամ կամ շուրջ 500 000 ԱՄՆ դոլար։ Դատախազությունն է տեղեկացնում։ Ինչպես եք գնահատում, սա արդեն թվով նույնիսկ չենք էլ հիշում, որ հաշտությունն է, այնքան էլ շատ չեն այս հաշտությունները, բայց այնուամենայնիվ արդյոք սա խոսում է ապրենի գույքի բռնագանձման գործընթացում որոշակի առաջընթացի մասին, թե համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ընդհանրապես ես ապրենի ծագում ունեցող
Գույքի բռնականացման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ընդունման ջատագովներից եմ եղել եւ վեց ողջունել եմ այն գաղափարը այն համատեքստում, որ ինձ համար շատ սկզբունքային է եղել Հայաստանից եւ Հայաստանի ժողովրդից թալանածը հետ վերադարձնելու տեսանկյունից, ուստի այս առումով ցանկացած այդպիսի արդյունք անկախ գումարի չափից, որը հնարավորություն կտա վերադարձնել Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին, ինձ համար ողջունելի է։ Ողբերգական է այն առումով, որ պաշտպանության փոխնախարարի աշխատավարձը եւ նրա զբաղեցած պաշտոնը նույնիսկ մեկ ամբողջ կյանք ապրելու համար բավարար չէր լինելու այդքան գումար վաստակելու օրինական ճանապարհով։ Այո, հետաբար այն առումով, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարարի նախկին փոխնախարարի հետ է կնքվել այդպիսի հաշտության համաձայնություն, իսկ հաշտության համաձայնությունը յուրովի համաձայնությունը այն մասին, որ կողմերից մեկը տվյալ դեպքում նշված անձը համաձայն է, ապո համաձայն է, որ իր աշխատանքային գործունեության ընթացքում ձեռք է բերել ապօրինի ցակում ունեցող գույք, որը չի կարողանում հիմնավորվել։ Իսկ այս առումով գիտեք ինչ, մենք բազմաթիվ անգամներ ենք այդ մասին խոսել, որ Հայաստանի Հանրապետության ձախողման, պատերազմի ողբերգական արդյունքի, Հայաստանի Հանրապետության անարդյունավետ կառավարման, վերջին տարիների ընթացքում մեր ունեցած բոլոր անհաջողությունների հիմքում նաև կոռումպացված պետական կառավարման համակարգն է եղել եւ կոռումպացված չինովնիկներն են եղել։ Իմ անհամաձայնությունը մշտապես եղել է այն, որ պիտի լինեին ըստ խոստումների անազատության մեջ, իհարկե, պատասխանատվության, այո, պիտի վերադարձված լիներ պետությանը եւ այն այս գործընթացը վաղուց արդեն ավարտված պիտի լիներ։ Ավելին, այստեղ հարցերի հարցը ուրիշ է, իսկ որտեղից ինչու պետք է հասարակությունը համոզվի կամ հավատա, որ այդ փոխնախարարը նախքի ոչ թե պետք է վճարել 200 միլիոն դրամ, այլ պետք է վճարել 2 միլիարդ Հայաստանի Հանրապետության դրամ, այսինքն այստեղ թափանցիկություն է, նաև իրավապահ մարմինների նկատմամբ վստահությունը, հավատը, ես չեմ կարծում, որ գտնվում է բավարար մակարդակի վրա։ Ինձ սա մեկ անգամ եւս վկայում է այն բանի մասին, որ Հայաստանի Հանրապետությունում պատասխանատվության ինստիտուտը, պատժյան խուսափելիության ինստիտուտը ըստ մեղքի պատասխանատվության ենթարկելու գաղափարաբանությունը դրված չէ լիարժեք ռելսերի վրա։ Բայց ինչ խոսք, ինձ համար կարկնում եմ, եթե 1 դրամ էլ վերադարձվում Հայաստանի Հանրապետության բյուջե, ինձ համար դա ողջունելի։ Նշում է նաև, որ Միրզաբեկյանը ընդհանրապես եւ նաեւ պաշտպանության նախարարության այլ աշխատակիցներ, այլ փոխնախարարներ այսպես թե այնպես տարբեր կոռուպցիոն սխեմաներում են ներգրավեց եղել եւ այն ժամանակ նախորդ իշխանության ժամանակ ընդհանրապես գնումների հետ կապված այսպես կոչված առանց վերևների որևէ գործարք չէր կնքվում։ Սիրանուշ, ես չհասացի, դուք ասացի։ Նշվում է, բայց այդ վերևները ովքեր են եղել, վերևները կոնկրետ առաջին դեմքերի մակարդակով կոնկրետ ասեք, եղել է Սերժ Սարգսյանը, բայց Սերժ Սարգսյանը մարդ է, ով արդարացվել այս իշխանության օրոք։ Ստացվում է Սերժ Սարգսյանը իր իշխանության օրոք Սուրբ Հրեշտակ է եղել, իսկ նրա տեղակալները, փոխնախարարները, նախարարները եւ այլ անձինք կոռումպացվածներ են եղել, եւ Սերժ Սարգսյանը տեղակ չի եղել ըստ այս իշխանության այդ կոռուպցիոն սխեմաներից, եւ փաստորեն մարդը արդարացված է եւ կարողանում է պարզ ճակատով ներկանալ հանրությանը։ Մենք այս մեսիջները պետք է մեր հասարակությունը ճիշտ ընկալի։ Հակառակ պարագայում գիտեք ինչ, արդարադարձության նկատմամբ ինչու պարոն Նորիկյան, ձեր կարծիքով բավարար քաղաքական կամք չի եղել, գործերը բավարար հիմնավորվածությամբ չեն եղել, քրեական գործերը տարբեր, այ ինչն է եղել։ Իրավաբան մարմինների խնդիր չի եղել, բացարձակապես ես ինքս լինելով իրավաբան, նաև այս պահին էլ գործող իրավաբան, որը նաև մասնագիտական գործունեության աշխատանքային հարաբերությունների ընթացքում շփվում է բազմաթիվ դատախազների, դատավորների, քննիչների, փաստաբանների հետ, ես խորապես համոզված եմ, մեր իրավաբանական համակարգը բավարար է ցանկացած ծավալի աշխատանք, պատասխանատվություն վերցնել եւ պրոֆեսիոնալ մակարդակով առաջանալ։ Թե դատախազությունում ենք ունենք պրոֆեսիոնալ կադրեր, թե քննչական ապարատում, թե դատական համակարգում, իսկեր աստծո, խնդիրը ոչ թե քաղաքական կամքի բացակայության մեջ է, երբ պետք է Նիկոլ Փաշինյանը լավ էլ կամք է դրսևորում, եղել է կոնկրետ քաղաքական պայմանավորվածություն, Սերժը պետք է պատասխան չտա, ու Սերժի մերձավոր շրջապատը պետք է պատասխան չտա, Ռոբերտ Քոչյանը չպետք է պատասխան տա, այսինքն Նիկոլը կոնկրետ
եւ ընդ որում տղամարդավարել պարում էր խոսքը։ Նախկիներից որևէ մեկը պատասխան չի տվել։ Այդ 200 միլիոն դրամը դերքում, գիտեք ինչ, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին էլ 50 միլիոն դոլար են չէ՞ պահանջել։ Ես դες հավաստիացնում եմ, բացեք հարկային մարմինը թող ներկայացնի, ես դες վստահեցնում եմ, մենակ Նիկոլի Օրոք էր Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը 50 միլիոն դոլարի երևի եկամուտ ստացել։ Այս 6 տարիների ընթացքում պատկերացնում եք, այսինքն այս առումով այս ոչ թե քաղաքական կամք է, այլ կոնկրետ պայմանավորվածության գործակի արդյունք է, քաղաքական կոռուպցիայի ցցում դրսևորում է եղել գործող իշխանությունը, որոշում է կասել, որ նախկին իշխանություններից որևէ մեկը չպետք է պատասխան տա ու վերջ։ Իրական չենք է տեսնելու առաջիկայում այնպես լուրջ, նաև որովհետև անթա ասում են այսպես օբյեկտիվ պատճառներով որոշակի ձգձգում է եղել COVID պատերազմն ընդհանրապես նշում են այն բոլոր հանգամանքը, որոնք հետաձգել են այս գործընթացները։ COVID-ը Վրաստանում էլ էր, բայց Վրաստանի իշխանություններին չխանգարեց, որ Սահակաշվիլի մինչև հիմա բանտում է, ասինքն ես չեմ ուզում այդ համատությունները բերել, այլ համատություններ բերել, կրկնում եմ, ոչ մի օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառ չունի արդարացում Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարը տապալելու համար։ Հայաստանի Հանրապետությունում համակարգային կոռուպցիա չկա, ասում են պարոն Նորիկյան, իշխանությունն ասում է համակարգային կոռուպցիա չկա, թե ներքևներում ինչ է տեղի ունենում, այսպես, բայց համակարգային չկա, վստահ եմ դուք եք եկել լսել նրանց։ Գիտեք, այս վերջերս ինձ միտք հուշեցի, որ ինձ համար շատ կարևոր է, այս իշխանությունը հաջողվել է հանրության մոտ ձևավորել մի ընկալում, որ իրենք զերծեն կոռուպցիայից, որ իրենք չեն զբաղվում կաշառակերությամբ, որ Հայաստանի Հանրապետության վերնախավը որևէ աղերս չունի կոռուպցիոն բնույթի հանցագործությունների հետ, գիտեք ինչ, ժամանակը կգա եւ հաջորդ իշխանությունը իրականացնի չիստ կա։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, եթե մեզ հաջողվի լինել հաջորդ իշխանության մեջ, որտեղ ես խորապես համոզված եմ, Արգելի Սիրանուշ, քանի Հայաստանում հաստատված չէ արդարության գաղափարը, քանի Հայաստանում չի վերականգնված չէ պատասխանատվության ինստիտուտը, քանի Հայաստանում օրենքի առջև հավասար չեն բոլորը, մենք երբեք չենք ստեղծելու արդյունավետ պետություն, մենք երբեք չենք ստեղծելու քաղաքակիրթ զարգացած պետություն, հետևաբար այդ հույսը կար էս իշխանության նկատմամբ, այդ վստահությունը կար սկզբնական շրջանում, այս իշխանությունը իջիկ դարձրեց եւ այս իշխանության չափից դուրս կարկարուն ներկայացուցիչներ իրենց համդգնությամբ, իրենց հղբացվածությամբ այլևս չեն զիջում նախորդ իշխանություններին, առավել եւս որ իրենցից շատ շատերը հոգեբանական առումով իդենտիֆիկացված են նախորդ իշխանությունների հետ, այսինքն նույնիսկ այդ առուն արդեն խառնվել է, իրենք միախառնվել են իրար հետ եւ այդ տարբերությունը այլևս շատ հստակ չի ընդգծվում, ուստի այս առումով, բայց ասեմ քարոշչական տեսանկյունից, այո, իրենց ձևավորել են իրենք հանրային ընկալում, որ իրենք կոռուպցիայով չեն զբաղվում, որ իրենք կապ չունեն կոռուպցիայի հետ, այդ դեպքում գիտեք ինչ, արդեն ոլորտ նախարարն է Նիկոլ Փաշինյանի օրոք կոռուպցիոն մեղադրանքով քրեական հետապնդման ենթարկվում, տարբեր ուրեմն ներկայացուցիչներ, բայց կգա ժամանակը եւ այդ հարցերի պատասխանը ժամանակը կգա։ Այս նույն դրամաբանության մեջ եք դիտարկում վերջին նշանակումները, որովհետեւ համացանցում դարձյալ մեծ աղմուկ բարձրացավ արդարադատության փոխնախարարի նշանակման շուրջ։ Իսկ հնդիր այդ աղջիկ այդ կապված չի, բացարձակ սխալ ընկալում է տարվում, ավելին այս իշխանության ամենամեծագույն քարոզիչներից մեկը նույնիսկ ասեց բոլորը ուշադրություն են դարձնում Քոչարյանի քոչարյանական լինելուն, բայց հաշվի չեն առում այդ աղջիկա մասնագիտական կարողությունները, այսինքն դուք աղվան Հոսեփյանից խելացի իրավաբան կարակ բերեք դատախարություն, Գագիկ Հարությունյանից, Դավիթ Հարությունյանից, Հրաչ Թոմասյանից, եթե այդ տրավաբանությամբ եք դուք առաջնորդվում, այդ մարդկանց հետ բերեք համակարգ, բերեք նշանակեք, ինչպես ոմանց բերել եք, նշանակել եք, այդ մարդկանց էլ բերեք նշանակեք, պրծնենք, ինչի մասն է խոսքը։ Այստեղ խնդիրը հանրային կարծիքի վրա այլևս թքած ունենալու մեջ է, այսինքն Նիկոլ Փաշինյանը այլևս
չի հետաքրքրում իրեն, հանրությունը ինչ կմտածի։ 26 թվականին ընտրություններ են, պարոն Նորիկյան։ 26 թվականին ընտրություններ են, նրան չի հետաքրքրում, օրինակ հասարակական տրամադրությունը, ընդհանրապես չէ՞ որ նպատակ ունեն վերընտրվելու։ Պոպուլիզմը, որովհետև քիչ առաջ ձեր կողմից հրապարակված տեսանյութում էլ կար։ Հանցավորության պոպուլիզմը փորձ է արվելու դարձյալ օգտագործել որպես միջոց, որտեղ գիտեք ինչ, տեղեկատվական տեխնոլոգիաները, քարոշչական միջոցները, վերջիվերջո նախկիների հաշվին դիվիդենդ ապահովելը եւ նախկիների որպես գնդակ այս ու անգամ տշելու արդյունքում որոշակի քաղաքական հեղինակություն պահպանելը տալիս է հնարավորություն իրենց հուսալու, անսալու, որ իրենք 2026 թվականին վերարտադրվելու են, բայց ես չգիտեմ թե որ գործունեության արդյունքում իրենք պետք է անսան հանրության եւս մեկ անգամ վստահությունը, որովհետեւ գիտեք ինչ, կա քարեր նետելու ժամանակը, կա քարեր հավաքելու ժամանակը, ժամանակն է, որ Նիկոլ Փաշինյանը իշխապես հաշիվ ներկայացնի հանրությանը, թե իր ղեկավարման 6 տարիների ընթացքում ինքը ինչ ժառանգություն է բերում թողնում հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ բացի շեշտելուց թե ինչ ժառանգություն է ստացել, որովհետեւ անդադար մենք դա ասել ենք այստեղ, ինքը լեգիտիմացրել է, ինքը իր օրոք Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը արդարացվել են, սա պատմություն է, ոչ ոք չի կարող պատմության այդ հանգամանքը, դրվակը ջնջել, ինչպիսի փորձել արվի, այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ մարդը եկել է իշխանության իր բնորոշմամբ Հայաստանի ամենակոռումպացված մարդկանց պատժելու եւ Հայաստանի թալանածը վերադարձնելու լոզումներով, դրոշակներով, բայց այդ մարդու օրոք իր կողմից մատնանշված բոլոր հանցագործները արդարացվել են, սրա մասին է խոսքը, սա պատմական փաստ է, հասկանում եք, հետաբար այս առումով գիտեք ինչի՞ս, եթե զուտ ինստիտուցիոնալ առումով անդրադառնանք, պետք է մի բան արձանագրեմ, Նիկոլ Փաշինյանին այո չի հաջողվել իրականացնել արդյունավետ կադրային քաղաքականություն, ես կարծում եմ այդտեղ օբյեկտիվ պատճառներ էլ կային, որովհետև մեր հասարակության մեջ կրթվածության մակարդակը, համապատասխան որակավորում ունեցող մասնագետների բացակայությունը, ճգնաժամը իսկապես խնդիրներ է ստեղծել, բայց իրենց լոզունգային քաղաքականությունը եւ իրենց կադրային քաղաքականությունը ոչ միայն հակոտնյա իրար հետ, այլև բացարձակապես տալիս է հնարավորություն արձանագրել, որ ջախջախված կադրային քաղաքականությունը, որի արդյունքում ընդ որում հենց տարածությունն այսօրվա կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը խոսում է իրենց դանդաղ կոտության մասին, ընդունում է իրենց գործունեության անարդյունավետության հանգամանքը, այսինքն մենք գործ ունենք, եթե շատ պատկերավոր ասեմ, ընդդիմադիրի ուրեմն դիտանկյունից ասեմ, մենք գործ ունենք ձախողված կառավարման հետ, որտեղ գործող իշխանությունը ինքը խոստովանում է, որ իրեն չի հաջողվում իրականացնել այն բարեփոխումները, որի համար ինքը ստացել այդ քվեն, հետևաբար մենք գործ ունենք անարդյունավետ կառավարման հետ, որտեղ գիտեք ինչ, Ռոբերտ Քոչարյանը կարող է մի բան խոսել, Սերժ Սարգսյանը կարող է մի բան խոսել իր իշխանության տարիների համար, Լևոն Տեր-Պետրոսյանը կարող է մի բան խոսել իր իշխանության տարիների համար, լավ թե վատ, ես չեմ տեսնում մի բան, անկեղծ եմ ասում, սա սրտի ցավ եմ ասում, ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ պետք է խոսի իր իշխանության տարիների մասին, ինչ պետք է ասի, ասի գիտեք ինչ, Արագածոտի մարզի չգիտեմ որ գյուղում ասֆալտ ենք փռել, ինչ պետք է ասի, գուցե խաղաղության պայմանագիրը կյանքի են կոչում, դա են պարոն Նորիկյան, դուք մտածում եք, որ պարտված երկրի ղեկավարն է խաղաղության պայմանագիր կնքողը, այ շատ լավ հարց տվեցիք, տարածյուն են 3 ազգային ժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսում էր, որ խաղաղության պայմանագրի 16 կետերից 3-ը համաձայնեցված են, օրինակ ես կուզենայի, որ ինքը մեր հանրությանը ներկայացներ, ով է այդ խաղաղության տեքստի, պայմանագրի տեքստի հեղինակը, կոնկրետ Հայաստանը քանի հոդվացի հեղինակ է, Հայաստանի քանի ներկայացած առաջարկներից քանիստ է ընդունվել Ադրբեջանի կողմից, քանի հոդվացի հեղինակն է Ադրբեջանը, Ադրբեջանը որ հոդվածները վերախմբագրելու, վերաշարադրելու առաջարկությամբ է հանդես եկել, Հայաստանը դրանից որի հետ համաձայն չի եղել կամ որի հետ է համաձայն եղել, այդ որ 3 կետերն են, որի հետ կա, որի վերաբերյալ կա տարանթերցումներ, այդ որ մի հոդվածն է, որի շուրջ ընդհանրապես կոնսենսուս չկա,
գիտեք ինչ չստացվի այնպես, որ 13 հոդվածը պայմանագիրը ստորագրվի, վերջում պարզվի, որ ամենաճակատագրականը այն մի հոդվածն էր, որի շուրջ կողմերը համաձայնության չեն եկել։ Այսինքն, գիտեք ինչ, մենք ինքնախապեյությամբ ենք զբաղվում, թե իրապես Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ենք փորձում կնքել։ Եվ հետո բազմաթիվ անգամներ եմ ասել, ես առաջին ծափահարողը կլինեի, եթե Հայաստանից կախված լիներ տարածաշրջանի խաղաղության հեռանկար նորակարգը, ցավոք սրտի փոքր ժողովուրդները, փոքր պետությունները, որոնք ունեն նման համեստ ներուժ, որպիսի չունեն այդպիսի հնարավորություն ուժ այդպիսի օրակարգ առաջ մղելու համար, որպիսի իմ ասածը մեր կա պարոնոս չհնչի, տարածյուրեն երեք Շոյգուն ու Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը միմյանց հետ քննարկում են Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Ռուսաստանի եւ Իրանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները, եւ ինքնիշան Հայաստանի ղեկավարությունը չի ասում եղբայր, դուք ով եք, որ քննարկում եք իմ սուվերեն տարածքի հարցերը առանց իմ ներկայությամբ, առանց իմ մասնակցությամբ? Եվ այստեղ ես իսկապես չեմ մեղադրում Հայաստանի որևէ քաղաքական իշխանության, որովհետև ես ինքս շատ լավ հասկանում եմ, որ Հայաստանի մեր նման համեստ հնարավորություն ունեցող երկիրը իսկապես տարածաշրջանի աշխարհակաղակական ճարտարապետության ձևավորման գործընթացում ունի շատ համեստ դերակատարություն։ Հետաբար այս առումով մենք պետք է հասկանանք, որ մեր հնարավորությունները շատ համեստ են, բայց քանի որ դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանենք խոստացել են խաղաղություն եւ խաղաղության պայմանագիր են կնքում, հետաբար իրենք պետք է ակնկալեն նոր ժամկետով վստահության մանդատ, Սիանուշ ջան, Նիկոլ Փաշինյանը մենակ խոսել է խաղաղությունից, բայց Նիկոլ Փաշինյանի կառավարման 6 տարիների ընթացքում մենք մենակ պատերազմ ենք տեսել ու պարտություն ենք տեսել, ախր այդպես չի, խաղաղություն ով չի ուզում, դուք չեք ուզում խաղաղություն, ես չեմ ուզում խաղաղություն, այդ մենակ Նիկոլ Փաշինյանն է ուզում խաղաղություն, լավ, չի կարելի դիրքավորվել այդ ուրեմն պրիզմայով ու փորձել հանրությանը տպավորություն ձևավորել հանրության մեջ, որ մենք խաղաղություն ենք ուզում, մնացածը պատերազմ են տենչում, այդպես չի, բայց պետք է ազդիվ լինել ժողովրդել, ասել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկա կառավարիչները չունեն համապատասխան ներուժ ներկա աշխարհակաղակական իրողության պայմաններում կնքելու խաղաղության պայմանագիր, նույնիսկ եթե նրանց հաջողվի ինչ-որ բան էլ թղթի վրա ստորագրել, լսեք, քանի դեռ չկա համաշխարհային աշխարհակաղակական կոնսենսուս տարածաշրջանում խաղաղություն հաստատելու, դες ոչ ոք թույլ չի տալու, պարզապես թույլ չեն տա, մեկը կսադրի, մեկը մի այլ վերջի պահին ինչ-որ մի հատ իրողությամբ հանդես գգա, որը ուղակի սաբոտաժ կանի, եկեք իրատեսով ենք գնահատենք մեր հնարավորությունները։ Պան Նորիկյան, տեսեք, վարչապետը կառավարության նիստին անդրադարձավ նաև 44-օրյա պատերազմից հետո անհետացած զենքի մեծ քանակությամբ զենքին, հետաքրքիր է, հավելեց, որ հարցը քննարկել է նաև անվտանգության խորհրդում, հաստատի այս խնդրի մասին խոսում ենք 4 տարի հետո։ Ինչու՞ չէ, ես ապշած եմ, էլի ասեմ, չգիտեմ։ Այսօր կառավարության նիստին վարչապետը պետք է չխոսան նման բաներ, վարչապետը պետք է 2021 թվականի հունվարին, փետրվարին, լավ, մարտին, լավ, ինչև արդեն խորհրդարանական ընտրությունները զեկուցել հասարակությանը, որ պատերազմի հետևանքով բազմաթիվ զենքեր են կորել ու իրավապահ մարմիններին հաջողվել է ամբողջությամբ կամ գոնե 95%-ով հայտնաբերել է զենքերը։ Լավ, սա արդեն դասական պոպուլիզմ է, որ մենք ես ենք անում, են ենք անում, 4 տարի հետո դու ասում ես, ինչի համար եք ասում, որ ինչ խնդիր լուծեք, որ հանրությանը ցույց տաք, որ հիմա դուք աշխատանք եք կատարում։ Լավ, լուրջ չի արդեն, հասկանում եք, սա անարդյունավետ կառավարման ցցում դրսևորում է, բայց ձեր իրավապահ մարմինները 4 տարի ինչով են զբաղված, այսինքն դուք առելի քանակությամբ զենք թողել եք, մարդկանց մոտ դարձրել եք նրանց զինված մարդիկ, որոնք հիմա հասարակության մեջ անպատիժ, անվերահսկելի ման են գալիս, նպաստում են հանցածին մթնոլորտի ձևավորման ու մեծացմանը, ու եկել եք կառավարության նիստում հայտարարում եք, որ մեծ քանակությամբ զենք ու զինամթեր կա հասարակության ձեռքին, լսեք, 4 տարին, ես չեմ ուզում, ես փոքր եմ եղել, բայց կարդացել ենք, լսել ենք, 1992-94 թվականներին պատերազմի ամենածանր ժամանակահատվածում այդ ժամանակվա այն ներքին գործերի նախարարը Վանո Սիրադեղյանը ռեյդեր էին ասում, չգիտեմ ինչեր էին ասում, շատ կար ժամանակամիջոցում
բազմատիվ լուրջ խնդիրներ են լուծել այդ ապօրինի զինամթերքի ուրեմն հայտնաբերման կանխարգելման հանրության այդ աշխատանքի առումով 4 տարի դուք ունեիք այդ ժամանակ, անեիք, ով էր ձեր ձեռքը բռնել։ Ընդ որում այս առումով ես պարզապես ապշած եմ, ուզում եմ մի հանգամանքի վերաբերյալ ձեր ուշադրությունը հրավիրել նաև ձեր աուդիտորիայի։ Սիանուշ, Նիկոլ Փաշինյանի որպես գործադիր իշխանության ղեկավարի պես Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկը նման անսահմանափակ իշխանություն չի ունեցել։ Ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ Սերժ Սարգսյանը չեն ունեցել այն աստիճան անսահմանափակ, անվերահսկելի իշխանություն, որքան Նիկոլ Փաշինյանը։ Այս մարդը ինչ ուզում է անում է պարլամենտում, դատախայությունում, տեղական ինքնակառավարման մարմիններում, որ ոլորտում ուզում եք, իր խոսքն է անցնում։ Հետևաբար եղբայր, դու ումից ես ինչ պահանջում, ինքը համ իշխանություն է, համ ընդդիմություն է, համ խոսում է իր թերությունների մասին, համ խոսում է իր առավելությունների մասին, ինքը ամեն ինչից համ գոհ է, համ ինքը դժգոհ է, երեք խոսում է, չէ, տուգանենք, վճարենք, տուգանենք, խոսքը տրանսպորտային միջոցների վարորդների նկատմամբ վարչական պատասխանատվության ենթարկելու այս գործընթացի մասին։ Այսինքն, երկիրը վերահսկվել է մեկ մարդու երկրի ու չկա այդ վերահսկողության մեխանիզմը կամ փոխազդեցության համակարգը ու չգիտես սրա վերջը ինչ է լինելու։ Սա մի անուն ունի, անարդյունավետ պետական կառավարում, ինչը անկեղծ ասում եմ, սրտի ցավով եմ ասում, մենք կարող ենք ավելի արդյունավետ կառավարում ապահովել։ Շնորհակալ եմ, պարոն Նորիկյան։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում էի Արդար Հայաստան կուսակցության նախագահ փաստաբան Նորայր Նորիկյանի հետ։ Ձեզ խաղաղ ու բարի երեկո եմ մաղթում, կհանդիպենք։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S գեն ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեմքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Բերթիմից Honor 200 Lite սմարթֆոնն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Հեռուստացույց է դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով ներբեռնել կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի վրա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Թ
հարմ, օպերատիվ, անաչառ բազմակողմանի վերլուծված ու վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք։ Մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը, եվրոպական միությունը։ Մեզ չեն սիրում Ռուսաստանում եւ Բելարուսում, ու դա ոգևորում է մեզ։ Մեր ուժը 500,000 YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը։ Ձեր հավանումն ու բաժանորդագրությունը հնարավորություն կտան բազմապատկել մեր տեսանելիությունը եւ հասանելիությունը։ Այդպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Վերջին եւ ստուգված լուրերը, իմացեք առաջինը։